Երեկո օրիկալուս Ալենչին Գյանբան ծրագրավորման փիլիսոփայության դպրոց մենք շարունակում ենք ծրագրավորման հիմունքների դասախոսությունների շարքը։ Շարքը նախատեսված է սկսնակ հիմնական ծրագրավորողների համար, բայց կարծում եմ, որ ունենք այնպիսի դասախոսություններ, որոնք կարող են ագին պիտանի լինել նաև փորձառուների համար, մասնավորապես մեր անցած դասախոսությունը Կարապետյան Մարտունի մատուցմամբ։ Ուրեմն ահագին բարդ տերմիններով լի և շատ մեծ big picture ասացի մասին էր, երբ հիշում եք վերջի սլայդի վրա էլ Uber-ի այդ բաներ հավամակակներ, որպես օրինակ վերած, որտեղ երբ մի 50% տարբեր բաներ կային, և այդ դասախոսության ընթացքում ահագին քանակությամբ տերմիններ հնչեցին, որ ես ունեմ որոշակի արձագանք ուսանողներից, որ շատ բառեր, շատ տերմիններ անհասկանալի էին։ Այսօր տեսեք ինչ կանենք, իրականում սա այսպես նաևպես պլանավորված էր, բայց փորձենք այդ կապը տեսնել այդ երկու կախաբարների։ Ուրեմն բաշխված համակարգի ճարտարապետությունից ենք խոսում անցյալ անգամ, և այնտեղ ակնհայտորենք այն համակարգչային ցանցեր, ինտերնետի մասին խոսք կար, web-ի, լայնի մաստորա և web server-ների և ընդհանուր ծրագրավորում և պրոտոկոլների մասին ահագին խոսվեց, և շատ մարդկանց համար իհարկե դա անծանոթ կարող է լինել։ Ուրեմն այսօր մենք կփորձենք հենց այդ նյութը ոնց որ ավելի տեղ-տեղ տեղավորել, բոլոր բաց մասերը փակել։ Խնդրում եմ ակտիվ եղեք, կարծում եմ ճարակտիվ պետք է ստացվի, այսինքն ծերի դեպքում ստացվի։ Այսպիսով այսօրվա թեման է ինտերնետ և web ծրագրավորում։ Ուրեմն վիճակն այսպիսին է, մենք պետք է ահագին հեռվից գանք, հա, մինչև հասնենք այդ թեմաներին։ Հեռուն համակարգչային ցանցերն են, ուրեմն մեր օրերում տեսակ դժվար է պատկերացնել ծրագրավորում, որտեղ չկա web-ի կոմպոնենտը, այսինքն համակարգերը հիմնականում լինում են բաշխված, և այդ բաշխումը web-ի միջոցով է տարվում, այս հնարավոր, այսինքն հիմնականում մարդիկ ուղղակի օգտագործում են, կամ կարելի ասել կրկնօգտագործում են ամեն ինչ, որ web-ը տալիս է, դա իրական կոմունիկացիայի լավ մեխանիզմ է, կամ մի լավ դասախոսություն ճարտարապետության մասին, clean architecture-ի, որտեղ Bob Martin-ը բացատրում է, թե ինչքան վատ է, որ application-ը սենց առաջի բանա, որ տեսնում ենք application մասին խոսելիս, դա հենց այն է, որ ունենք SaaS application-ը, կամ որ այս ինչ տեխնոլոգիայով է մշակված, իհարկե պետք է դա մտքում ունենանք, որ web-ը ընդամենը պետք է իրենց ներկայացնի այդ մեր մեծ համակարգի ինչ-որ մի մասը, որը փաստացի հենց տրանսպորտն է, այսինքն կապող մասը, հա, երբ որ մեր համակարգի մի մասը մյուսին է կապվում, կամ մեր համակարգը կապվում է արտաքին աշխարհին, այսինքն web ծրագրավորումը, web-ի, web application-ությունը դնել կենտրոնում, այնքան էլ ճիշտ չէ, որովհետև կենտրոնում պետք է լինի բիզնեսը, հա, բիզնես լոգիկան, բիզնես process-ները, ուրեմն կենտրոնում պետք է լինի բիզնեսը, բայց web-ը պետք է մտքում ունենալ, այսինքն երբ դուք ուսումնասիրում եք ծրագրավորում, շատ ցանկալի է, այսինքն այդ պարտադիր կետերից մեկն է իրականում, նաև ընթացքում սովորել web ծրագրավորում, հասկանալ այն ամենը, ինչի մասին ես այսօր պատմելու եմ։ Ուրեմն կխոսենք ինտերնետի մասին եւս։ Հիմա եկեք սկզբից սկսենք, հա, հեռվից։ Համակարգչային ցանցերը, համակարգչային ցանց ասելով կհասկանանք իրար միացված համակարգիչներ, որոնք ունեն տվյալների փոխանակություն, այստեղ ես երբեմն դաշեշտում եմ, որովհետև կարող են օրինակ լարով կապել իրար համակարգիչները, և ծառայությունը չի դառնա, խումբ կդառնա,
ըստ ցանցում անպայման կատվյալների փոխանակման հարցը եւ առաջի բանը որ ցանցի մասին խոսելիս կարող ենք նշել դա հենց այն է թե ինչպես են այդ հանգույցները իրար միացված ուրեմն կան հանգույցներ եւ կապի միջոցներ դա իրականում շատ նման է գրաֆներին եւ իրականում գրաֆով էլ պատկերված է ուրեմն կա հաջորդական միացման եղանակ երբ ամեն հանգույց միացված է 1 հաջորդ հանգույցի իր հաջորդ հանգույցի հետ Եվ ակնհայտորեն մի հանգույցից մյուսին ոչ իր անմիջական հարևանին կանուղարկելիս մենք կարիք ունենանք միջանկյալ օղակներին ընդդիմել այսինքն մեկը կուղարկի երկուսին երկուսը երեքին հետո պատասխաններ գուցե նույն ճանապարհով հետ կգա դա հաջորդական է երկրորդ տարբերակում տեսնում ենք որ բոլորը միացված են բոլորին այսինքն ունենք 4 կակած ամեն մեկից դուրս է գալիս 3 միացում որոշ դեպքերում դա հնարավոր է անել հասկանում եք եթե n հանգատում են նաեւ ապա մենք n անգամ n մյուս 1 բաժանած 2-ի անգամ քիչ պետք է տանեինք միգուցե երբեմն դա իմաստ ունենա երբեմն ոչ ուրեմն ես միացումը կոչվում է լրիվ գրաֆ ես լրիվ գրաֆը սահմանում է կամական երկու գագաթ հարևանները կա այլ մոտեցում եւս աստղաձեր մոտեցումը երբ հանգույցներից մեկը գտնվում է կենտրոնում բոլորը միանում են նրան եւ նա դառնում է պատասխանատու ամբողջ կոմունիկացիայի համար այսինքն ցանկացած արձոբինում են նրան նա փոխանցում է իր դեսմինը համապատասխան հասցեր փոճը ուրեմն ստեղ մի փոքր բաղադրամ տեխնոլոգիաների մասին եմ խոսել հենց կոմունիկացիոն տեխնոլոգիաները կան լարով եւ անլար տեխնոլոգիաներ հան լարովի դեպքում ունենք եւս տարբերակներ կա մետաղական հաղորդալար, որի միջով սանք է գնում, եւ կա օպտիկական հաղորդալար, որի միջով լույս է գնում։ Անլարի դեպքում ունենք տարբեր հաճախությունների, տարբեր պրոտոկոլներով աշխատող եւ 3G ցանցեր եւ Wi-Fi ցանցեր եւ Bluetooth-ը ինչու ոչ կարող ենք այսպես շատ մտածել, սա իշքան դրանով է դամ ինչին, բայց ամեն դեպքում նայեք, ուրեմն ցանցերի մի տեսակը, այսինքն ոնց որ բոլորիս ծանոթ է, այսինքն երբ որ շատ ամեն օրը հանդիպող ցանցերից մեկ այն է, երբ որ լարով իրար են միացված համակարգիչներ, բայց իրանք ոչ թե ուղիղ իրար են միացված, այլ ինչ որ միջանկյալ սարքի են միանում բոլորը, այդ սարքը օրինակ կարող լինել hub կամ switch, եւ արտաքինից եթե նայենք, ստացվում է, որ ամեն համակարգչից մեկ լար է դուրս գալիս, այսինքն երևի թե այս երրորդ տարբերակին է նման աստղաձևին բայց ըստ իր բնույթի hub-ը կամ switch-ը իրենցից հանգույց չեն ներկայացնում այսինքն իրենք իրականում ուղղակի կոմունիկացիան են ստեղծում այդ համապատասխան լարերի համապատասխան միացումներն են տալիս եւ ստացվում է որ մենք իրականում ունենք լրիվ գրաֆ այսինքն արտաքինից թվում է թե գործում ենք աստղաձևի հետ բայց փաստացի ստացվում է որ ամեն մեկը բոլորի հետ ուղիղ կապ ունի ինչ-որ իմաստով։ Իհարկե, այստեղ որոշ վերապահում կա, որ կարող է հապնոս վիճներ հանդիսանում են հացանցի հանգույց, բայց եթե նրանք չեն հասցեավորվում, ապա երևի թե չեն հանդիսանում։ Շատ լավ, ուրեմն երկրորդ բանը, որ ցանցերի մասին, ավելի ճիշտ երրորդը, արդեն մենք տեխնոլոգիան էլ մեջտեղ վերեցինք, ուրեմն հաջորդ գաղափարը ցանցի տարածվածությունն է, որքան է նա փոքրիկ ասած մեծ։ Առաջի էլեմենտը այդ աստիճանը local area network-ներն են։ Ցանցեր, որոնք հիմնականում մեկ շենքի տարածքում են։ Հիմնականում ոչ ավել։ Օրինակ local area network-ը կարող է Wi-Fi-ի միջոցով կազմակերպված լինել կամ untwisted pairs UTP լարերի միջոցով կամ մեկ այլ carve distance-ի համար նախատեսված տեխնոլոգիայով։ Հիմնականում բոլոր այս կլասենյակներում, նույնիսկ տներում, հա, LAN ցանցեր են լինում, եւ հիմնականում հենց UTP կամ Wi-Fi-ի լարերով, այսինքն Wi-Fi-ով։ Ուրեմն հաջորդը wider network-ն է տարածվածության, որը արդեն կարող է ծածկել օրինակ քաղաք, այսինքն մի քանի կիլոմետր հեռավորության վրա, այստեղ կարող է լինել կամ երկիր, հա, ինչու ոչ, կարող է լինել ինչպես այդ ռադիո մոդեմներով աշխատող ինչ-որ տեխնոլոգիաներ, այնպես էլ կարող են լինել լարեր, բայց արդեն օպտիկական լար թերևս, այսինքն UTP լարով չի կարելի երկար կիլոմետրերով կոմունիկացիա ունենալ։
Ամեն դեպքում օրինակ Հայաստանի ամբողջ տարածքով կա wider network, բոլոր բաները, ISP-ները միացած են իրար, հասկացի Հայաստանի տարածքում ունենք այդպիսի ցանցի օրինակ. Այս տարածվածության հաջորդը global ցանցն է, երբ ըստեղության աշխարհի ցանկացած ծայրում գտնվող համակարգիչ պոտենցիալ կարող է դառնալ ցանցի հանգույց. Ուրեմն ստեփ մի հատ պետք է փոքրիկ ճշգրտում անենք, լավ, համակարգիչ ասելով կհասկանանք ցանկացած հանգույց, որը ունակ է միանալ այսպիսի ցանցի. Դա կարող է հեռախոս լինել կամ սառնարան, լավ, այդպես չֆիքսենք, որ դա պետք է լինի, ասենք լապտոպ կամ դեսկտոպ համակարգ. Ուրեմն գլոբալ ցանցեր էլի կան աշխարհում բարեբախտաբար բականին մեծ քանակությամբ, բայց դրանով չի ավարտվում, ուրեմն կա հաջորդ մակարդակը, ես եմ օրինակ ասում, պայմանականը նա կանվրեն գալակտիկական ցանց, օրինակ երբ ինչ որ մարսագնացի հետ են կապ հաստատում, ինքը մի տեսակ գլոբալ չի, չէ, այն գլոբալը գլոբուս բարի հետ է կապված աշխարհի մեր մոլորակի վրայի ցանցն է, երբ մենք մարսագնացի կամ լուսնագնացի, մարսագնացի կամ վոյաժորներից ինչ-որ մեկի հետ ենք կապի մեջ մտնում, իսկ որ արդեն արեգակնային համակարգից էլ դուրս գտնվող հանգույց է, հասկանում ենք, որ էլի ինչ-որ իմաստով մենք գործ ունենք համակարգչային ցանցի հետ, բայց նա արդեն իր տարածվածության առումով գլոբալից հետ մեծ է։ Շատ լավ, ուրեմն հաղորդակցության տեխնոլոգիաներում փաստորեն ունենք լարեր և անլար տարբերակներ, այստեղ իհարկե ամեն ինչ չի բերված, օրինակներ են ուղղակի մասնավորապես Ethernet-ը այս կողմի ինտերնետ բաղի հետ կապ չունի, լավ, Ethernet, դա հենց UTP լարով իրականացվող հիմնականում local ցանցերն են, օրինակ USB միջոցով էլ կարելի է իրար միացնել ինչ-որ բաներ ու ստանալ ցանց, լարերից մեկը հետաքրքիր է օպտիկական, օպտիկային ցանցը, որը իրենց ներկայացնում է ապակուց բարակլար, մոտավորապես կարող է ասենք մազի հասնության լար լինել, որը պարզապես պատված է անթափանց ինչ-որ թաղանթով, որի միջով ուղղակի լույս են բաց թողնում, հա, մի կողմից բաց է թողնում լույս, լույսում ստացվում։ Ուրեմն բացի լարերից ունենք նաև բազմաթիվ անլար տեխնոլոգիաներ, երևի քիչ ավելի հին ժամանակներից արկելից օգտվող մարդիկ ինֆրարեդ ցանցերին հետ խորհրդներ ասկնեն, և հեռախոսները օրինակ կարող են իրար հետ ինֆրարեդով տվյալներ փոխանակել, դե քոսքը չի գնում հեռակառավարման վահանակների մասին, այսինքն դուրս տվյալների փոխանակումը կարելի է անել, իհարկե բավական դանդաղ ու կարճ հեռավորությունների վրա, բայց ամեն դեպքում կարելի է։ Wi-Fi բոլոր տներում կա, Bluetooth ամենուր օգտագործում ենք, GSM ցանցերը ևս տեխնոլոգիան, որ ինչ-որ կարելի է համակարգչային ցանց ստանալ, եւ այստեղ արդեն ևս 4-ը բան անուններ, բայց ճիշտ 3 մեթոդ մոդիֆիկացիա, ուրեմն Zigbee, Z-Wave եւ LoRa անունները, որոնք այդպես line տարածվածություն չունեն, այսինքն հիմնականում իրանք չեն օգտագործվում հենց բուն համակարգիչ միացնելու համար, սրանք ուրեմն տեխնոլոգիաներ են, որոնք օգտագործվում են Internet of Things լուծումներում, օրինակ դա կարող է լինել խելացի տուն կամ ինչ-որ բանի ավտոմատական համակարգեր, որոնք այս բազում կոմպոնենտներ ունեն, որոնք իրար մեջ պետք է տվյալներ փոխանակեն, օրինակ LoRaN long range բանը ավելի տեխնոլոգիա է, մի քանի կիլոմետր մինչև ապահովել, իսկ օրինակ Z-Wave-ն ու Z-Twin ավելի շատ տան տարածքում այդպես ֆոկալ կոնտակտ բաների հարաբերությունների վրա, եւ հիմնականում հենց Z-Wave-ն ու Z-Twin են օգտագործվում այդ խելացի տներ կառուցելիս։ Այստեղ տեխնոլոգիաներից ևս մեկի մասին կուզեի ասել, որը նշված չէ, դա արբանյակային կապն է, արբանյակայինը շատ հետաքրքիր է նրանով, որ տեսակ այդ կոմունիկացիան, ոնց որ գտնվում է երկրագնդից բավականին հեռու, բայց այնուամենայնիվ տալիս է կապի հնարավորություն, եւ արբանյակային կապից կարելի է օգտվել աշխարհի ցանկացած կետում, այսինքն ամբողջ աշխարհը ունի այդ ծածկույթը, բայց այստեղ համապատասխան տեխնիկա է պետք, ունիչ եւ շնայ այդ հեռարձակող սարքեր,
antenaner եւ այստեղ կամիատել խնդիր որ որ արբանյակները գտնվում են բավական հեռու դա ոգեցոս կվերաբերում է գեոստացիոնալ տարբերակին ուշացումը ահագին մեծ է լինում այդ ցանցի երկու պարամետրից մեկը լավ կա ուշացում որը ցույց է տալիս թե ինչքան ժամանակ է անցնում մինչեւ առաջին ինֆորմացիան տեղի հասնում եւ թողունակություն որը ասում է թե վարկյանում քանի մեգաբայթ դրանից հետո արդեն կգա Ուրեմն, երբ որ գործունենք արբանյակային ցանցի հետ, այդ ուշացումը latency-ն ահագին մեծ է լինում, առնվազն 200 միլիվարկյան, դա պայմանավորված է հենց այդ application-ի հեռու լինելու հետ, այսինքն արբանյակը բավականին հեռու է։ Դա առնվազն, այսինքն կարող է լինել շատ ավելի շատ, եւ այդ 200 միլիվարկյան թիվը պատահական չեմ ընտրել, եթե մարդիկ կան, ովքեր օնլայն խաղեր են խաղում, ապա երևի նկատած կլինեք, որ սերվերները հիմնականում այդ ping սոճվածի բանն են, ինչ որ ստատիստիկայի նայում, եւ եթե ձեր ping-ը ավելի մեծ է, քան 200 միլիվարկյանը, դա նշանակում է, որ դուք բավական հեռու եք եւ դուք բավական ուշ եք տեսնում ամեն ինչ տեղի ունենում եւ այդպիսի դեպքում ուղղակի կարող է փակեն ձեր կապը, այսինքն խաղից դուրս մնաք, որովհետեւ ուշացնում եք բոլորին։ Շատ լավ։ Ուրեմն ունենք տարբեր տեխնոլոգիաներ, ունենք տարբեր բաշխվածություններ, բանի այդ աշխարհագրական եւ ունենք կազմակերպման տարբեր մեխանիզմներ։ Ընտրելով ինչ որ պարամետրեր ստանում ենք ինչ որ ցանց։ Հիմա եկեք այսպեսի մի հատ դեպք նայենք։ Ունենք տարբեր ցանցեր, լավ էս նկարի ձախ կեսում եմ տեսնում եմ Wi-Fi ցանց։ Ցանց ասելով մեկ պարտադիր պետք է ֆիքսենք եւս մի բան, ուրեմն այդ եւս մի բանը կոչվում է հասցեավորում կամ կարող ենք նաեւ համարակալում անվանել։ Ձախ կողմում ինչպես տեսնում ենք, կապույտ գույնի շրջաններ են մեր հանգույցները եւ նրանք համարակալված են այսպես կոչված արաբական թվերով, հակական համարակական։ Եվ կա եւս մի կարեւոր բան, որը պետք է ֆիքսել, դա այն լեզուն է, որով այդ հանգույցները իրար հետ շփվում են։ Այստեղ մենք երկու մակարդակ ունենք, հա, ֆիքսելու մեկը տեխնոլոգիան է, Wi-Fi, մյուսը լեզուն, թե այդ հանգույցները իրար հետ ինչ լեզվով են խոսում օգտագործելով այդ տեխնոլոգիան։ Այսինքն, ոնց որ hardware, hardware-ի մակարդակ ունենք Wi-Fi, եւ պետք է լինի լեզու, որոնք իրար օգտագործում են, այսինքն, որը օգտագործում են հանգույցները։ Եթե մարդկանց վրա այդ օրինակ արտապատկենք, ապա Wi-Fi-ի դավակի ոնց որ վերանն է, հա, այդ hardware-ը, որի միջոցով մենք խոսում ենք, վերան եւ ականջներ, հա։ Իսկ լեզուն հենց լեզուն է։ Այսինքն ես նույն վերան ականջ hardware-ով կարող եմ տարբեր լեզուներ, չէ՞, իրականացնել, ես հենց բառը հայերեն եմ խոսում, ռուսերեն եմ խոսել, եւ ստեղ մոտավորապես այդպիսի հենց առանցություն կա, այսինքն կա մի հատ hardware, դա Wi-Fi-ն է, որի միջոցով կարող ենք տարբեր լեզուներով կոմունիկացիա ապահովել, եւ դա ակնհայտորեն software-ը բան է։ Ուրեմն այդ լեզուները արդեն տեսակ օպերացիոն համակարգերի պարտականությունների մեջ են մտնում։ Շատ լավ, ուրեմն ձախ կողմում ֆիքսեցինք, հա, կարմիր կապույտ շրջանաձև արաբական համարներով համարակալված եւ հայերեն այգուբենով կոմունիկացիայի մասն ենք ցանց ունենք, որպես տեխնոլոգիաներ Wi-Fi-ն է ընդդեմված։ Աջ կողմում ունենք GSM ցանց, որտեղ կարմիր երանգյուններ են հանգույցները, ուզում եմ դա ֆիքսենք, հա, որ տարբեր բնույթի հանգույցներ են, օրինակ Wi-Fi-ով կպած են իրար համակարգիչներից GSM-ով երևի թե հեռախոսներ, հա, ուզում եմ տարբեր լինեն։ Ուրեմն այստեղ օգտագործված են չիներեն թվերը որպես համարակալման միջոց եւ հանգույցները չիներեն հիերոգլիֆներով են ծագում։ Ուրեմն GSM-ն էլ անլար, Wi-Fi-ն էլ ու միգուցե նույնիսկ հաջողության առումով այնտեղ նույն թվերը կարող է լինեն, հա, բայց էականորեն յայիս տարբեր կոմունիկացիոն տեխնոլոգիաներ։ Շատ լավ, հիմա հարց է առաջանում։ Մենք բոլորս կարծես թե գիտենք, որ այդ ցանցերի միջև ինչ որ կապեր չէ կարան լինեն։ Այսինքն օրինակ բոլորս էլ կարողանում ենք հեռախոսով նույնիսկ եթե չկա Wi-Fi, հա, հենց GSM ցանցի միջոցով կպնել ինչ որ համակարգիչի, որը շատ հնարավոր է որ Wi-Fi-ի է կապած կամ մեկ այլ կոմունիկացիոն տեխնոլոգիայի, այսինքն հանգուցներն են տարբեր, կոմունիկացիան էլ տարբեր եւ շատ հավանական է որ տարբեր լեզուներով են նույնիսկ նրանք խոսում, այսպես GSM ցանցում GSM լեզվով են խոսում,
եւ համարներն են տարբեր, միտեղ հեռախոսա համարներ են, միտեղ ֆիշների մոտ օրինակ օգտագործում են Mac հասցեներ, հա, ես դեպի բավականին տարբեր բաներ են, գաղափարներ են եւ այնպես է ստացվում, որ դրանցից դրանց միջև կարելի է կապ ստեղծել։ Ուրեմն այստեղ որպեսի հասկանանք, թե դա ինչքան անհավանական բան կարող է լինել, նայեք մոտավորապես նման է նրան, որ դուք փորձեք օրինակ թղթով նամակ, հա, պարտկել ինչ-որ մեկի մոբայլ հեռախոսի վրա կամ հակառակը հեռախոսով զանգահարեք ինչ-որ մեկի, չէ, հեռախոսով նամակ ուղարկեք ինչ-որ մեկի տուն։ Ուզում եմ այդ աբսուրդի բանը հասկանանք, հա, որ հեռախոսները նամակներ ընդհանրապես չեն կարողանում, չէ՞, ուղարկել, հեռախոսով դուք տան հասցե չեք կարող գրել, այսինքն զանգելուց կամ SMS ուղարկելուց տան հասցե չեք, չէ՞, գրում, դուք հեռախոսի համարներ եք գրում, նա ուզում եմ լոկալիզացնենք։ Նույնը երբ ոսկ գնում ա նամակի մասին, նամակի վրա ես գրում եմ ինչ-որ մեկի տան հասցեն, անունն ասկանում, բայց չեմ կարող գրել, օրինակ GSM ցանցի հանգույցի համար չի հասնի դեռ, այսինքն դես ոչ կարող ենք խտիս նամակ ուղարկել բջային հեռախոսին։ Բայց այստեղ հենց այդպեսի հարց ենք ուզում քննարկենք, ո՞նց անենք, որ 4 համարի այդ կլոր ապույտ գույնի հանգույցը այն կարմիր գույնի երանկյան ինչ-որ բան ուղարկի, լրիվ իրարից տարբեր են։ Եվ ակնհայտել ենք, բոլորս էլ գիտենք, որ խնդիրը լուծվում է։ Ուղղակի ես ուզում եմ այդ շեշտադրեմ, հա, որ խնդիրը լուծվել, այսինքն մենք այդ մասին ոնց որ տես չենք էլ մտածում, բայց կար խնդիր, որը լուծվել է, եւ մենք այդ խնդիրի լուծումից ամեն օր օգտվում ենք։ Հիմա նայեք, լուծումը հետեւյալն է։ Ասում եմ, եկեք մի հատ նոր ցանց ունենք, անունը հնարավոր դնենք ինտերնետ։ Ինտերնետ նշանակում է ցանց ցանցերի միջև։ Ուրեմն այս երկու ցանցերը միավորենք մեկ ցանցի մեջ, արդեն մոռանանք թե ով ինչ լեզու գիտեր, ոնց էին համարակալվում եւ այլն, ու սրանից հետո բոլորին ուղղակի հերթական լատինական այբուբենի տառեր գրենք բրաները, հա, ABCD թողինեն հասցեները, ոչ թե 1-2։ Եվ եթե դեսնում ենք, բոլորը նմանատիպ են, հա, ու բոլորը թող իրանց սպահեն որպես քառակուսիներ, մոխրագույն քառակուսիներ, ինչ չի հետաքրքրում, այնտեղ ներսում ինչ էին իրենք իրենցից ներկայացնում, բայց դրսից ուզում եմ լինեն մոխրագույն քառակուսիներ, այսինքն իմ ցանցում բոլորը այդպեսին պետք է լինեն այս ինտերնետում։ Ուրեմն բոլորը պետք է այդ նոր համարակալումը ընդունեն եւ նոր լեզու սովորեն, ինչպես տեսնում եք այս կոմունիկացիան, որը մի քիչ առաջնենք ուզում էինք անել, ոչ հայերենը, ոչ էլ չիներեն, այստեղ հենց անգլերեն կոմունիկացիա է տեղի ունենում։ Այստեղ մենք փոքր լիրիկական շեղում անենք, ուրեմն այստեղ փաստացի մենք ինչ ունեցանք, երբ մի ցանցի հանգույց ուզում է մեկ այլ ցանցում ինչ-որ գործողություն կատարել եւ ստիպած է նոր լեզու սովորել, հա, եւ նոր ինչ-որ անուն ընդունել, իրականում դա շատ լավ չի ասեմ, բայց ընդունված պրակտիկա է, օրինակ երբ չինացին սովորում է ինչ-որ լեզու, ենթադրենք անգլերեն, նա ոնց որ կարիք ունի, այսինքն այդ լեզվի կրողների հետ շփվելու, լավ, կամ գոնե հասկացողների, բայց ի վերջո այդ մարդիկ ում հետ նա շփվելու է, պետք է իրեն դիմեն, հա, ինչ որ ձեր անունը պետք է ասեն, եւ եթե գիտեք չինական անունները բավականին բարդ են, այնտեղ տոնն է պետք ճիշտ ողել, հա, ինչ արտաբերումը հիմնականում շատ դժվար է լինում, այնտեղ յուրահատուկ հնչյուններ կան եւ ուղղակի դուք աղավաղելու եք նրա անունը, դրա համար հենց ամենասկզբից նա ասում է call me Johnny, ես Johnny-ն եմ, այլ ոչ թե ինչ-որ բարդ անունով մարդ։ Ուրեմն այդ պրակտիկան հենց այս ցանցերում մենք տեսնում ենք, այսինքն հանգույցը փոխում է իր համարը, նոր համար է միած վերցնում եւ սովորում է նոր լեզու։ Ուրեմն արդյունքում ստացվածը կոչվում է ինտերնետ, ուստեղ ակնհայտորեն մի հատ էլեմենտ փակասում է, այդ էլեմենտը այն է, որը կպցնում է այս երկու հանգույցները իրար, այսինքն ես իրանց սարքելով մոխրագույն քառակուսիներ, իհարկե հանդրի մի մասը լուծեցի, բայց դա կոմունիկացիայի հարց է կալա, մի մասում Wi-Fi էր, մի մասում GSM, եւ ակնհայտորեն մեզ դրանց միջև մի հատ օղակ է պետք, որը մի կողմից կպած կլինի Wi-Fi ցանցին, մյուս կողմից կպած կլինի GSM ցանցին, դրանց կամ router-ներ կարող ենք անվանել կամ ինչ-որ տրանսմիտերներ, տրանսկոդերներ, հա, ինչ որ սարքեր են, որոնք երկու տարբեր կոմունիկացիոն ինտերֆեյսեր ունեն, դա շատ հաճախ հանդիպող բան է, ունենք երբ տանը
internet են քաշում, հա, բերմին միած արք են դնում, որ մեջ մի կողմից օպտիկական լար է մտնում, մյուս կողմից Wi-Fi-ը է տալիս, UTP լարով էլ կարելի է նրան գտնել։ Այս տիպի ռաուտերների մասին է խոսքը, որոնք տարբեր տեխնոլոգիաներ են կարողանում կողմից իրագործել։ Ուրեմն այսպիսով մենք ունեցանք ինչ որ ինտերնետ, հա, ինտերնետ ասելով մենք հասկանում ենք ցանցերի միջև ցանց, ես այս բառը հատուկ փոքրատարող եմ գրել, մենք հատուկ անվար հետ գործ չունենք, սա պարզապես տերմին է, որը նշանակում է ցանցերի միավորող ցանց։ Եվ ինտերբարը չի նշանակում ոչ international, ոչ intergalactical, ոչ intercontinental, ոչ մի նմանատիպ բառ, ուղղակի նշանակում է ինտեր։ Հենց այդ ինտեր, որ նշանակում է միջ բառն է, եւ net, որ նշանակում է ցանց։ Ուրեմն փոքրատարով ինտերնետը սա է, լավ, երբ որ բոլորը նոր լեզու են սովորել եւ բոլորը նոր հասցեներ ունեն։ Ակնհայտորեն մենք ունենք մի հատ ուրիշ ինտերնետ էլ, հա, որի մասին ուզենք թե չուզենք պետք է խոսենք, եւ այս ինտերնետը արդեն մեծատառով եմ գրում, եւ սա այն է, ինչը հաճախ հայերեն ասում են համացանց։ Լավ, համացանց բառը իրականում ոչ մի ձև ինտերնետ անգլերեն բառից մենք չենք կարող ստանալ, որովհետեւ ինտեր չի նշանակում համա։ Լավ, համան դա union գիտեր օրինակ կամ ինչ որ sense մի բառ։ Այդինչ նստեմ, մենք համացանց ասելու մենք ուզում ենք շեշտենք, որ ինքը ոնց որ գլոբալ է, հա, ամբողջ բոլորն են դրան կարողան միանալ։ Այդ առումով համաձայն եմ, բայց բանի առումով, ընդհանուր առումով այնքան էլ ճիշտ չէ սրան համացանց ասելը։ Հիմա այս ինտերնետը, մեծատառով ինտերնետը, այն է, որին օրինակ ես հենց հիմա կպացեմ ու դուք էլ բոլորը, հա, մենք հիմա բոլորս մենք այդ մի ցանցում, դրա համար կարողանում ենք իրար հետ շփվել։ Ավելջիշտես խոսում եմ դուք լսում։ Նայեք, այս ինտերնետում կա իր լեզուն։ Լեզուն կոչվում է ինտերնետ պրոտոկոլ, կարճ ասում են IP։ Ուրեմն սա լեզուն է, որով խոսում են այդ հանգույցները, լավ, եկեք բառը ֆիքսենք, այսպես ասած անգլերենն է։ Օրինակ իմ համակարգիչն էլ գիտի այդ լեզուն, ձեր համակարգիչ կամ հեռախոսներն էլ գիտեն այդ լեզուն, եւ ընդհանրապես բոլորը պետք է այդ լեզուն սովորեն, որպեսզի կարողանան այս ինտերնետում իրար հետ շփվել։ Կարևոր պահ է, որ ինտերնետ պրոտոկոլի իմացությունը ձեր համակարգչին տալիս է օպերացիոն համակարգը, հեռախոսին էլ եւ մնացած սարքերին էլ, դա օպերացիոն համակարգի գործն է։ Մարտունի նշած 7 մակարդականի բանում ստեյքում ներքևից երրորդն է IP-ն, որի վրա կառուցվում է TCP-ն, լավ, TCP-ից ներքև գտնվող պրոտոկոլի մասին ենք խոսում։ Ուրեմն IP-ն ավելի շատ աշխարհում տարածված է 4-րդ վերսիան, դեռևս չեմ երևի սխալվի, եթե ասեմ դոմինանտն է, բայց կա նաև 6-րդ վերսիան, որը շատ հարցեր է լուծել, որը 4-րդը պես բաց էր թողել։ Հիմա նայեք, ինտերնետի տարածվածությունը գլոբալ է, այսինքն տեսականորեն ցանկացած համակարգիչ հեռախոս առնարան հեռախոսից մեքենա, ինչ ուզում եք, հա, ցանկացած smart device, այսպես ասած, կամ connected, նույնիսկ smart-ը չէ, connected device, կարողանում եք գտնել ինտերնետին, այս ինտերնետին։ Եվ արդյունքում ստացվում է, որ մենք շատ մեծ քանակությամբ հանգույցներ ունենք, շատ-շատ մեծ, լավ, միլիարդավոր, ես ասեմ, տասնյակ միլիարդավոր հանգույցներ։ Մարդկանց քանակի հետ դա ոչ մի կապ չունի, որովհետև օրինակ մեկ, ասենք Google ընկերությունը կարող է մի քանի միլիոն հատ համակարգիչ ունենալ, հա, ըստ որ դա բնակչության քանակի հետ այնքան էլ կապ չունի։ Ուրեմն IP at V4 պրոտոկոլի համար հասցեավորման մեխանիզմը ընտրել են 32 բիթանի թվեր։ 32 բիթանի թիվը դա 4 բայթն է։ Առավելագույն քանակով իր այս տարբեր բաները, հնարավոր արժեքները 232 աստիճան է, հա, դա մոտավորապես 4 միլիարդի կարգի թիվ է։ 4 միլիարդը այն օրերին, երբ ստեղծվում էր IPv4-ը, բավականին մեծ թիվ էր, այսինքն մենք այստեղ խոսում ենք 70-ական, 80-ական երևի հստակ բառի, չեմ կարող ասել այդ թվականների մասին, երբ ամբողջ աշխարհում ենթադրենք կար ընդամենը մի քանի տասնյակ հազար համակարգիչ, 4 միլիարդը շատ մեծ թիվ էր, բայց մեր օրերում դա ընդհանրապես բավարար չէ, եւ այդ արանքում, երբ որ արդեն բավարար չէ, բայց դեռևս նոր լուծում չկար, առաջացան այնպիսի լուծումներ, որոնք ուղղակի առանձնացրեցին որոշ հասցեների խմբեր, ասացին, եկեք սրանք թող չլինեն, այսպես ասած, իրական գլոբալ հասցեներ,
ենթող կոչվում լոկալ հասցեներ եւ այդ լոկալ հասցեներից տարբեր տեղերում կարող են կրկնվող հանգույցներ լինել ինչ որ ձևով հարցելուց էս հա այդ նաթը հորինվեց մասկարադինգը հորինվեց ինչ որ տես տարբեր ձևերով կազմակերպեցին դարավ ցած հետո առաջացավ IPv6-ը ասեց այդ 32 բիթը շատ քիչ է եկեք 128 բիթ ուղղակի լինի իսկ 128 բիթը արդեն չափից դուրս շատ է այսինքն 2128 բիթ 2128 աստիճան հատ իրարից տարբեր հանգույցներ կարող են հանգիստ համարակալել ինչպես հիշում եք 264 աստիճանը արդեն իսկ անհավանական մեծ թիվ է իսկ 2128 աստիճանը դրա քառակուսու չափ մեծ թիվ է այսինքն միանգամայն անիմաստ քանակությունն է եւ այս երկար թիվը որ տեսնում եք 2001-ով սկսող ու շարունակությունն էլ ինչ որ տարրերը կտեսնեք իրականում սրանք 16-ական համակարգով գրված թիվ են ուղղակի հա այս միջև F ծվանշաններն են ավելացել այսինքն ստեղ գրված է 16-ական համակարգով այսքան երկար թիվ 128 բիթ սա շատ շատ մեծ է եւ բավարար է ցանկացած էլեկտրական սարքի համար որը երբևէ կարտադրել բի ամբողջ տիեզերքում երևի շատ շատ է հիմա passport past դեռևս IPv6-ը չի մտել մեր կյանք։ Այսինքն այն ոչ ոքս կա, ինչ որ կա կողքից, բոլոր օպերացիոն համակարգերը support են անում, բաները, ասենք hosting դրամադրող ընկերությունները ունեն հնարավորությունը, բայց երբ real գնում եք օրինակ hosting-ի կառնում, կարող է բարձր որ IPv6-ը հատուկ պետք է գնալ միացնել, հա, ինչ որտեղ մտնել առանձին, ասենք դեռ մի բան միացնել, որ սկսի աշխատել, որովհետև դե ով է օգտագործում, որ կարող է միացած չլինի այլ։ Ձեր համակարգիչները ունեն դրա հնարավորությունը, բայց դժվար թե դուք երբևէ մասին մտածեք։ Այսինքն հələ որ ինքը չի մտել այդ իր դերը, դոմինանտ դերը չի կարողացել վերցնել։ Հիմա մի փոքր գնանք առաջ, ուրեմն այս ինտերնետը, մեծատառով ինտերնետը, տվեց նոր հնարավորություններ, որոնք մասնավորապես World Wide Web բանով, այդ ձևաչափով, ոնց որ գրավեց ամբողջ աշխարհը։ Հիմա եկեք հասկանանք, լավ, այս ամենի ինչի մեջ ինչ դեր ունի այդ World Wide Web-ը ասածը կամ պարզապես կարճ ասում ենք web։ Հիմա այս ինտերնետում մենք կարիք ունենք լոկալիզացնել, իդենտիֆիկացնել ինչ որ բաներ, որպեսզի կարողանանք կոմունիկացիան կազմակերպենք։ Օրինակ նայեք, եթե ես ունեմ համակարգիչ 1 եւ համակարգիչ 2 եւ նրանք ուզում են իրար հետ ինչ որ բաներ փոխանակվել։ Ակնհայտ է, որ սարքերը սարքերի հետ ուղիղ չեն խոսում, լավ, մենք եթե խոսում ենք համակարգչի մասին, ապա մենք նկատի ունենք ինչ որ ծրագիր, նրա վրա ծրագիր է աշխատում։ Application, կամ service։ Օրինակ application-ը կպնում է ինչ-որ սերվիսի, ինչ-որ բան ասում, այսինքն ոչ թե պարզապես համակարգիչն է մեզ պետք իդենտիֆիկացնել, այլ մեզ մի քիչ ավելի լոկալ բան է պետք։ Ուրեմն առաջի բանը, որի մասին պետք է անհանգստանան, պրոտոկոլն է։ Նայեք, IP-ն պրոտոկոլ է։ IP-ից վերև հաջորդ այդ transport level-ում գտնվում է օրինակ TCP կամ UDP պրոտոկոլը, որոնք նախատեսված են հեչիջները վերևից եկած կտրտած, այսինքն վերևից եկող տվյալները սպասել հեչիջների մեջ, համարակալել, օրինակ TCP-ի դեպքում ուղարկել, սպասել հաստատման, հաստատումը գալու դեպքում նոր համարել, որ ամեն ինչ լավ է ուղարկվել, UDP-ի դեպքում այդ հաստատում բաները չի հետաքրքրում, պարզապես ուղարկում են, կարող է խառնել, կարող է կորցնել։ Ուրեմն այստեղ լիքը պրոտոկոլներ կան, հա, IP-ն ավելի ներքև է գտնվում, կա HTTP պրոտոկոլը, որը 7-րդ մակարդակում է գտնվում, FTP, SMTP, որոնք երկի բարձր մակարդակների պրոտոկոլներ են։ Եվ փաստացի սա լեզուն է, որով արդեն որով ռեալ հանգույցները պետք է իրար հետ խոսան։ Հիմա երբ մենք ֆիքսել ենք ինտերնետը, ապա IP-ն ենք ֆիքսել, հա, դրանից վերև ոչ մի բան ֆիքսված չի։ Օրինակ մենք ուզում ենք connectionless, թե բան, հա, հաստատված connection ունենալ։ Ինչպես նաև ստեղ ավելի վերևների մասին լավ։ Հələ գոնե այդ մակարդակում պետք է հասկանանք, թե հանգույցները ոնց են, հա, ինչ լեզվով են իրար հետ խոսալու։ Բայց երբ բարձանում ենք ավելի վերև, այդ հարցը չի փակվում, հա, այսինքն քանի մակարդակ որ կա, այդքան հատ պետք է ֆիքսել լեզուն։ Եվ որպեսզի մենք կարողանանք մեկ հանգույցից մյուս հանգույցի հետ կապ հաստատել, մենք պետք է իմանանք, թե այն կողմում գտնվող հանգույցը
ինչ լեզվով հարցումների է սպասում կամ ինչ լեզվով է խոսում։ Ուրեմն հիմա ինտերնետում իրաճանաչելու համար URL կոչվածներն են օգտագործում, Unified Resource Locator։ Սա string արտահայտություն է, որը կարողանում եք նկարագրել, թե ինչ ռեսուրս է ձեզ պետք։ Այսինքն, եթե մի հանգույց եմ ուսին ուզում է տիպել, այդ URL-ի միջոցով կարողանում եք ոնց նկարագրել, թե ինքը որ համակարգչի, որ ծրագրից ինչ է ուզում եւ ինչ որ հավելյալ, ինչ որ բաներ էլ։ Ուրեմն URL-ի առաջին կոմպոնենտը պրոտոկոլն է, այսինքն մենք գոնե պարտավորենք ֆիքսել, թե ինչ լեզվով ենք իր հետ խոսալու, չէ՞, այն կողմում գտնվողի հետ։ Երկրորդ կոմպոնենտը կոչվում է host, host-ը հանգույցի անունն է։ Հիմա հանգույցի անուն մենք լեզվով գիտենք համարը ինչ է, հասցեն ինչ է, հասցեն համարը, բայց մենք օրինակ մենք չգիտենք, չէ՞, Google-ի հասցեն ինչ է, ասենք google.com այդ ինչ է հասցե է, բայց երբ որ մենք մեր բրաուզերին ասում ենք, որ մեզ google.com-ն է պետք, նա ինչ որ ձևով հասկանում է, թե ուր պետք է դիմի։ Այստեղ ուրեմն օգտագործվում է DNS կոչված այդ ծառայությունը, domain name service-ը, որի իմաստը այն է, որ մենք այդ մարդու համար հասկանալի բառեր ենք հիշում, տալիս ենք իրեն, ինքը գնում է դրա համապատասխան հասցեն են բերում։ Այսինքն domain-ի անունից IP հասցե վերականգնելու այդ ֆունկցիանը իրականացնում, եւ շատ հաճախ մենք չենք էլ իմանում, թե ինչ IP հասցե դիմեցինք, բացի ինչ որ հատուկ դեպքից։ Ուրեմն ասում ենք, թե որ համակարգիչն է մեզ պետք, դրանից հետո երկու կետ է դրվում, նշվում է, թե որ ծրագրին ենք ուզում դիմել, լավ, եթե այսպես ասենք, առարկայական խոսենք, ապա այդ երկու կետից հետո եկողը, ինչը անունը port է, պարզապես թիվ է, որի միջոցով բնութագրվում է այն ծրագիրը, որին մենք ուզում ենք դիմել։ Այսինքն, օրինակ, web server-ին դիմելու համար մենք պետք է իմանանք, թե այդ համակարգչի վրա կոնկրետ որ համարի տակ է այդ web server-ը միացված։ Այստեղ խոսքը չի գնում process-ի ID-ի մասին, իրականում դա էլ հա կարող են դիտարկել որպես ինչ-որ լուծում, բայց նախ process ID-ն անցած փոփոխվող բան է, ու հետո դա մի տեսակ ներքին ինֆորմացիա է այդ կոնկրետ հանգույցի ներսում։ Port-ի իմաստը հենց դա է, որպեսզի այդ process-ները կարողանան արտաքին աշխարհի հետ ֆիքսված համարի տակ երևալ եւ կոմունիկացիա հաստատել։ Ուրեմն ամեն բան server գալիս է դիմում մեր օպերացիոն համակարգին, ասում է, ես ուզում եմ ես ինչ համարի port օգտագործեմ։ Եվ այդ port-ի համարը ազատ լինելու դեպքում տրամադրվում է նրան, ինչից հետո իր մոտ ուղղակի նշում է օպերացիոն համակարգը, որ ես ինչ համարի port-ի, այս ինչ համարի process-ն է կպած։ Այսպես server-ի համարը, process-ի համարը։ Եվ երբ դուք ես որելի միջոցով ինչ-որ դիմում եք, այս այդ համարի, այդ port-ի համարին, օպերացիոն համակարգը հասկանում է, թե որ process-ին եք ուզում դիմել եւ փոխանցում է նրա։ Ուրեմն port-ից հետո գալիս է slash եւ եւս երկու բաղադրիչ կա, ուրեմն դրանցից առաջինը path կոչվածն է, ճանապարհ։ Դա հիմնականում լինում է ֆայլի անուն, այսինքն նախնական գաղափարով, ոնց որ դա հենց ֆայլի անուն է, բայց հետագայում կարող ենք ասել ռեսուրսի կամ օբյեկտի նկարագրող ինչ-որ ճանապարհ է, որով ինչ-որ ձևով նկարագրում են, թե ինչ օբյեկտ է մեզ հարկավոր, կամ ինչ ռեսուրս է հարկավոր այդ ծրագրից։ Հիմնականում հենց slash-երով բաժանված ինչ-որ բաներ լինում են այդը։ Դրանից հետո գալիս են արգումենտները հարցականի նշանից հետո, որը իրենց ներկայացնում է sense տող, գրած է արգումենտ 1 հավասարը value 1, հետո ampersand, արգումենտ 2 հավասարը value 2, ստացվում է, որ դա string տողային արտահայտություն է, բայց իրականում դրա մեջ կարող են թվեր լինել եւ այլ ինչ-որ տես արդյունքներ եւս լինել։ Ասենք արժեքի դեպքում ոչ չի լինել, ոչ այն տող։ Լավ, ուրեմն այդ URL-ի միջոցով մենք կարող ենք նկարագրել, թե մեզ ինչ է պետք այս ամբողջ վերջ մեծ ինտերնետից, այն ինչ ռեսուրս է պետք եւ կոնկրետ ինչ պարամետրում է այդ ռեսուրսի հետ ուզում աշխատել։ Հիմա նայեք, web-ը այդ մեծ ինտերնետի բազմության, այդ հանգույցների եւ ծառայությունների մեծ բազմության մի ենթաբազմություն է, ինչ որ հատույթ է ներկայացնում։ Երբ ֆիքսվում է պրոտոկոլը, որով այդ հանգույցներն իրենց խոսում են, այսինքն web ասելով հասկանանք ինտերնետի այն մասը, որը HTTP կամ HTTPS պրոտոկոլով է խոսում,
web server-ները, այդ են ծրագրերն են, որոնք գիտեն այդ պրոտոկոլը եւ սպասում են հարցերի, հարցերը ստանում են, պատասխանում են, հա, ուրեմն այդ ամեն ինչը արդեն նշանակում է, որ մենք գործ ունենք web-ի հետ։ Ուրեմն web-ի բնագավառ ընկնելուց մենք այսպես տարբեր բառերի հետ են գործ ունենում, այս բոլոր տերմինները, որոնք տեսնում եք, պետք է իմանալ, հասկանալ, կարողանալ օգտագործել, երևի բացի swap-ից ոչինչ չնացել է։ Օրինակ, authentication, authorization, բառեր, որոնք իրականում web-ից դուրս են կարևոր, բայց web-ում էլ շատ կարևոր են, քանի որ web-ը իրենից ներկայացնում են պաշտպանական համակարգ։ Ուրեմն կարճ հաճախ ասում են auth, հա, auth են գրում ու չեն խորանում, բայց այս երկու բառերը, authentication ու authorization, շատ տարբեր բաներ են դրանից, որոնք հաճախ իրար հետ են օգտագործվում։ Ուրեմն այս authentication-ը այն է, թե ով եք դուք, այսինքն որ ես authentication process-ն եմ ասում, ես իրականում ասում եմ, թե ով եմ ես, ես ինչ-որ ապացույցներ եմ ցույց տալիս, օրինակ username կամ username password եմ դրամադրում կամ մատնայի եմ դրամադրում կամ ինչ-որ hardware key եմ ունենում վրայի հետ key-ն եմ ներմուծում, որով ես հաստատում եմ, որ դա ես եմ, հա, իդենտիֆիկացնում եմ ինձ։ Authorization-ը այն մասին է, թե ինչ իրավունքներ ունեմ ես։ Այն բանից հետո է արդեն հայտնի է, թե ով եմ ես։ Լավ, authorization դրա համար հիմնականում կապած է authentication-ին, բացի այն դեպքից, երբ խոսքի ինչ-որ guest-ի մասին եմ գնում, բայց իրականում դա էլ է authentication, պարզապես guest authentication-ը, հասկացանք, որ դա ուղղակի հյուր է, ու authorization-ը ամեն դեպքում guest-ի համար եւս կարող է որոշակի բան ունենալ, ինչ-որ պատրաստի պլանավորած։ Ուրեմն authorization-ը ասում է, թե ես ինչ իրավունքներ ունեմ, մասնավորապես ինչ-որ օբյեկտների հետ, ասենք կարդալու, գրելու իրավունքներ կամ ինչ-որ ենթահամակարգին դիմելու իրավունք։ Ոնց է authentication նման է նրան, երբ ինչ-որ մեկը դուրս է ձում է, հարցնում ենք ով է, նա ասում է ով է, հա, մենք դեռ նայում ենք ամեն դեպքում, այդ անցքից համոզվում ենք, որ իրոք սա էս ինչն է։ Իսկ authorization-ը ասում է, նա դուրս բացում ենք, թե չենք բացում։ Կապ չունի, հա, որ ինքը authentication անցել է, հիմա չոր մեկին ես ներս չեմ թողնելու, հա, ասենք այդ հայտնի հեքիաթում գայլին պետք չէ ներս թողնել, հա, պետք է իդենտիֆիկացնել, որ ինքը գայլն է եւ ներս չթողնել։ Այսինքն authorization-ը կարող է հակառակ գործը անել, authentication-ը ոնց որ մարդու ինքնությունը պարզի, իսկ authorization-ը ասի, որ չգիտես, քեզ չի կարելի ներս մտնել, համակարգը քո համար փակ է։ Ընդհանրեն ինչ-որ մեկին աշխատանքից հանում են եւ նրա համար հատուկ անջատում են ինչ-որ ենթահամակարգերին հասանելիություն կամ ինչ-որ բաժնից բաժին է տեղափոխվել եւ ես մի բաժնում այլևս իրավունք չունի։ Ուրեմն այս տիպի հարցեր authorization-ն է լուծում։ Հա, իրանք հիմնականում իրար հետ են լինում, բայց պետք է ասենք տարբեր էլ կարողանանք իրարից, որովհետեւ իրանք տարբեր ձևով է պետք իրականացնել։ Ուրեմն այստեղ կա օրինակ cookie-ի գաղափարը։ Cookie-ն փոքր տվյալի կտոր է, որը ձեր համակարգչի վրա է պահվում սերվերի հարցումով, ընտրանքով։ Եվ տարիների վեր այդ cookie-ները մարդիկ միշտ դրել են միջների համակարգիչների վրա, ոչ մեկ չեր անհանգստանում այդ մասին։ Մինչև մի երկու տարի առաջ ինչ-որ օրենքներ ընդունվեցին, մասնավորապես այդ անձնական տվյալների պահպանման հետ կապված ինչ-որ բաներ փոփոխվեցին։ Եվ երևի նկատած կլինեք, որ վերջի ժամանակներում շատ կայքերում, ինչ-որ բանա ներքևում կամ վերևում բացվում, գրածա գիտեք, մեր կայքը cookie-ներ է օգտագործում ու կամ ընդունում եք, որ cookie-ները օգտագործում եք եւ համակերպում եք դրա հետ, ընդ որում դեռ հում կա, որ հավելյալ ինֆորմացիա կարող եք նա կարդալ, թե ինչ է cookie-ն։ Կամ ընդունում եք կամ գնացեք, այսինքն ուրիշ տարբերակ չկա, եթե այնտեղ չկա cancel-ի գրողը, այսինքն ես չեմ ուզում, որ դու cookie-ներ դնես իմ մոտ, ինքը այդ դեպքում չի կարող աշխատել, հա, ինքը այդ իր ֆունկցիոնալության մի մասից պետք է հրաժարվի, ինքը չի ուզում հրաժարվի, ուղղակի զգուշացնում ասում, ես քո մոտ cookie-ներ եմ դնելու, իմացի։ Cookie-ն այս ներկայացնում է փոքր ֆայլ, որի մեջ գրված է, թե ով է cookie-ն դրել, գրված է, թե ինչ է այն պարունակում, ինչ-որ key value, ինչ-որ տենց զույգ, ինչև երբ է պիտանի, ու էլի մի քանի այս ինչ-որ անվտանգության կարգավորումներ։ Թե cookie-ի իմաստը այն է, որ եթե դրել է սերվերը այդ cookie-ն ձեր մոտ, ապա ամեն անգամ հարցում ուղարկելուց այդ cookie-ն էլ է հետ ուղարկում եւ նա ամեն անգամ տեսնում է, որ հա, բայց դուք փաստորեն այս ինչն էիք կամ փաստորեն ձեր մասին հայտնի էր sense-ս բաներ այդ cookie-ի մեջ գրված ինֆորմացիան։ Ուրեմն session-ը եւս մի բախենալու բառ, դա մի ամբողջական գործողությունների բազմություն է, որը սկսվում է նրանով, որ դուք մտնում եք ինչ-որ կայք, համակարգ,
եւ ավարտում է այնտեղ, երբ թողում գնում եք։ Կամ ասենք, եթե երկար ժամանակ ակտիվ չեք լինում, հա։ Հիմնականում session-ը սկսվում է, երբ դուք login եք լինում եւ ավարտվում է, երբ logout կամ timeout եք լինում, բայց կարող է այդպես չլինել, լավ, այսինքն session-ը ասելով կարող է պարզապես առանց login-ի անել։ Ուղղակի երբ դուք հայտնվեցիք այդ համակարգում, ձեր մոտ մեկ cookie-ը կդնի, որով որոշի, որ հա այսինչ պահին եք մտել, եւ ձեր ամեն քայլը այդ cookie-ի միջոցով ինքը կհասկանա, որ ես ինքը հենց դուք եք, հա, ինքը գիտի դուք ով եք ու ինքը իմ մոտ ուղղակի կնշի, որ դուք sense քայլեր արեցիք ու գնացիք։ Հետո կնստեն ինչ-որ մարդիկ, օրինակ մարքետոլոգները կուսումնասիրեն ձեր session-ները եւ մնացած բոլոր session-ները ու կհասկանան, որ այս մարդը մտավ, ես ինչ կայքից անցավ, ինչ կայք է, այսքան ժամանակ ստեղծած, ծասեց այնքան ընդեղ, բայց չգիտեսքի ոչ մի բան չառավ գնաց։ Բլեկեք հասկանանք, այս մարդը ով է, ու ինչի՞ նա ոչ մի բան ներծա, ինչի՞ օրինակ այնտեղ չմտավ։ Ուրեմն session-ների ինֆորմացիան կնայդորեն եւս ինֆորմացիա է մեր մասին, միգուցե չանձնավորած, հա, ես ունեմ, չեմ իդենտիֆիկացվել, չգիտեմ թե ով եմ ես, բայց ամեն դեպքում իմ մասին ինչ որ ինֆորմացիա է, որ ես մտածել գնացի ինտեղ ու չգիտես թե չառա ոչ մի բան իրենց խանութից։ Ռեսուրսներ, ռեսուրս ասելով տենց հին պատկերացմամբ ֆայլ էին հասկանում, բայց մեր օրերում արդեն ռեսուրսը կարող է լինել ըստեյության ցանկացած օբյեկտ, օրինակ կարող է դա լինել ծրագրավորման մեջ պատկերացնենք, հա, ինչ որ կլասի instance, հենց այդ իմաստով օբյեկտ, որին կարելի է ինչ-որ ստանդարտ անել, կարելի է օրինակ այդ օբյեկտից մի հատ վերսնել ունենալ կամ իրեն ինչ-որ գործ անել, դա նույնիսկ հանդիսանա ռեսուրս։ Swap-ը in protocol-ը, simple object access protocol, ինքը արդեն ծերուսի չէ դա դիրքերը, ինքը դրա մասին շատ չխոսանք, իրա փոխարեն հայտնվել է JSON-ը, նա JavaScript object notation, դա լեզու է հաստատի notation գրելաձև, հա, ավելի շատ, որը թույլ է տալիս նկարագրել օբյեկտներ, այդ գրելաձև օգտագործում է JavaScript լեզվում, ի սկզբանե, հա, դա այս JavaScript լեզվի ներքին այդ օբյեկտների նկարագրման տեխնոլոգիան է, շատ պարզ բան է, ձևավորակից, հետո անուն, երկու կետ արժեք, ստորակետ, ու տենց անուն արժեքներ, կարելի է ամբացներ մեջ ունենալ կամ ենթա օբյեկտներ, այսպես մի քանի բան կա հնարավորություն կա, բայց դրանով ըստեյության ծածկվում են բոլոր հնարավոր օբյեկտները։ Եվ այդ JSON լեզուն օգտագործվում է, հիմա շատ հաճախ օգտագործվում է web-ում երկու հանգույցների միջև տվյալներ փոխանակելու համար։ Այսինքն ես օրինակ Java-ով գրած կոդ ունեմ եւ Sharp-ով գրած կոդ ունեմ, հիմա իրանք իրար ուզում են ինչ-որ օբյեկտ ուղարկեն, Java-ի օբյեկտ ես ո՞նց ուղարկեմ Sharp-ով գրած կոդին։ Դե, ընդհանրապես ֆոնս ուղարկեմ, հա, դրա համար պետք է ինչ-որ serialization տեղի ունենա, եւ հիմնականում JSON-ն է օգտագործվում, Java-ից օբյեկտը serializer-ում JSON-ի, ուղարկվում է JSON-ով, մյուս կողմը ստանում է, հետա վերականգնում արդեն JSON-ից իր օբյեկտը, C# օբյեկտը օրինակ։ Շատ լավ, ուրեմն header-ներ, header-ները հանդիսանում են HTTP-ի մաս, այսինքն Java-ի մասը, մանրամասները ասեմ խոսանք, ու կամ web application-ներ ու API-ներ։ Այս մեծ արդեն թեմա է։ Web application-ները մի տեսակ ոնց որ մի ժամանակ նույնիսկ web application-ներ չկան, հա, կայքեր կային, հա, website-եր։ Website-ը ուղղակի static content-եր հիմնականում պատկում, հետո մի զարգացան, առաջացան dynamic site-եր, հետո արդեն առաջացան application-ներ, օրինակ ASP.NET-ով, կամ ASP-ով, կամ JSP-ով կարելի ամբողջական application գրել։ Դա մի տեսակ ոնց որ browser-ի մեջ UI-ը, բայց երբ որ դուք ինչ-որ բան իրա սխում եք, այդ հարցումը կարող է գնալ սերվերի վրա մշակվեր, եւ ի պատասխան դրան մի հատ նոր edge կար։ Այդպես տեխնոլոգիան կա, դեռևս կա, երբեմն ինչ-որ տեղերում էս plain application-ն է լինում, բայց ավելի հաճախ web application-ն ասելով հասկանում ենք այսպես մի բան, ուրեմն կա web API, API-ը այնպես ներկայացնում է ֆունկցիաների բազմություն, հաստատ application programming interface ֆունկցիաներ են, որոնք աշխատում են web տեխնոլոգիայի միջոցով, այսինքն HTTP պրոտոկոլով եք իրան դիմում, դիմում եք իրան, ասում եք ինձ ինչ էս ինչ բանն է պետք, ինձ մի ռեսուրս եք հեկարագրում, ասում եք ինձ էս ռեսուրսն է պետք, իր այդ էս ինչ գործողություն եմ ուզում անեմ, տեղի ունեն մեր գործողությունը, եւ ձեզ հետ է գալիս պատասխան հիմնականում JSON ֆորմատով, այսինքն ստեղ մենք արդեն գործ չունենք տրադիցիոն ամբողջական web page-երի հետ, իսկ թե ով էլ այդ հարցումները ուղարկում, դա արդեն line է, այսինքն web API-ի օգտագործողը կարող է ինչպես լինել հենց web UI,
օրինակ JavaScript-ը օգտված, այնպես էլ կարող է լինել, եթե ունենք mobile, ինչ որ հակակարգ կամ desktop կամ make all service։ Ասենք service-ը service-ը եղանակ դրամադրող service-ի համար օգտագործող այդ API-ը կարող է մեկ այլ համակարգի սերվերը լինել, որը ինչ որ ժամանակում է հարցնում ճշտում է իր մոտ պահպանում է դրանները։ Եվ այդ API-ների աշխարհում այս պահին ոնց որ կա ընդունված ստանդարտ RESTful կոչվածը, REST-ը հապաղում է Representational State Transfer, full-նել այդ ածականակերտ բանը ածանցնել ուղղակի։ Ուրեմն RESTful-ը REST-ը, ավելի կոնկրետ, ոնց որ պայմանավորվածություններ են, ասում է, այնուհետև sense եթե անես, ապա կարաս ասես, որ դու ունես RESTful API։ Քո սերվերի վրա կարաս ասես, որ ես RESTful API եմ դրամադրում։ Այս չորտենց rocket science չի ներկայացնում, այսինքն RESTful-ը API է, որում որոշակի հարմար արդեն այնտեղ մշակված բաներ կան ասած դրած եւ շատ հարմար է ուղղակի այնց օգտվել։ Հիմա կոնկրետ այդ RESTful-ը շատ լավ նենվում է Python HTTP-ի վրա, որը հանդիսանում է այնց web-ի այդ հիմնական պրոտոկոլը։ HTTP-ից բացի կա նաեւ HTTPS, S star-ը secure-ն նշանակում, այսինքն դեպքում տվյալների։ HTTP-ն նշանակում է Hypertext Transfer Protocol, ուրեմն սա այն լեզուն է, որով պետք է խոսալ web server-ների հետ, լավ, HTTP-ն այդ ամենահին պրոտոկոլներից է, ընդ որում ինքը այնքան էլ արագ չի զարգանում, մինչև հիմա HTTP 1.1 տարբերակն օգտագործվում, որը երևի 80-ական թվականներից կա։ Երկուսն էլ կա հիմա արդեն երեքն էլ է մշակվում, բայց 1.1-ը դեռ շարունակում է մնալ դոմինանտը։ Ուրեմն hypertext-ը տեքստի ավելի line, ավելի շատ հնարավորություններով տարբերակն է։ Hypertext-ով կարելի է նկարագրել եւ գրաֆիկական ինչ որ content, եւ audio, եւ video, եւ ինչ որ document-ներ բերել, կցել, այսինքն այն իմաստով տեքստը դրան ինչ որ չափով մոտիկ է rich text format-ը, RTF-ը, բայց HTTP-ն այսինքն hypertext-ը ավելի լայն է։ Ուրեմն hypertext-ի համար կա լեզու, որով կարող եք նկարագրել ձեր hypertext-ը, դա hypertext markup language-ն է, HTML-ը։ Այն ծրագրավորման լեզու չի, դա ոչ մի կապ չունի ծրագրավորման հետ, իրական HTTP-ն էլ կապ չունի, HTML-ը շուտ hypertext-ի նկարագրելու համար է։ Ուրեմն HTTP պրոտոկոլը բաղկացած է երկու այդպես հիմնական ֆունկցիոնալ մասերից։ Մեկին request-ն են անվանում, հարցում, ոնց է response։ Request-ը ուղարկվում է client-ից server-ին, response-ը հակառակ ուղությամբ պատասխանում է, այսինքն, հա, հարցման։ Ուրեմն հարցումը ունի երեք հիմնական բաղադրիչ։ Առաջի տողը ոչ մի request line, դա մեկ տող է, բառացի հանդուրում HTTP-ն տեքստային պրոտոկոլ է։ Տեքստային ասելով պետք է հասկանանք ինչ որ տվյալ, որում կան կոպիտ, եթե ասենք, հա, տողերի գաղափարը։ Որ եթե ինչ որ տեղ կան տողեր, ապա դա տեքստային է։ Ինչ է նշանակում տող, նշանակում է կա ինչ որ սիմվոլ, որը ցույց է տալիս, որ տողը ավարտվեց։ Եթե կա այդպիսի սիմվոլներ, եւ որ պետք է մտքում ունենալ եւ ճիշտ ինտերպրետացնել, ապա մենք գործ ունենք տեքստի հետ։ Ուրեմն սա տեքստային պրոտոկոլ է։ Request line-ը այս մեկ տողը, որը բաղկացած է երեք կտորից նորից, առաջի կտորը որ գված է post, կոչվում է գործողություն, method, այլ method-ը HTTP method։ Ինչ գործողություն ենք մենք ուզում անել։ Դրանից հետո բացատով space-ով առանձնացված գալիս է ռեսուրսը, որ ռեսուրսի հետ ենք այդ գործը ուզում անել, դա հիմնականում կարող է ֆայլի անուն լինել, որից հետո երրորդ կոմպոնենտում գրված է նա, թե որ վերսիայի HTTP-ն է։ Այստեղ հիմնականում կտեսնենք, որ 1.1-ը լինի, այսպես էլ չի շատ մտածել։ Ուրեմն ի՞նչ է մեթոդը։ Կա մոտ 8-10 հատ այնպես հայտնի բառեր, հա, որոնք ուզում է այդ մեթոդի անունը։ Հիմա էությունը իրանց ոչ մի բան էլ չի, եթե մենք դրանց իմաստ չտանք, դա դրանք լեոր բառեր են։ Ուրեմն բառերը հետեւյալն են՝ get, post, put, delete, hit, or head, մենք options ու էլի 2-3 հատ։ Obviously չեն օգտագործում։ Ուրեմն REST-ը, ինչի մասին մի քիչ առաջ խոսում ենք, ասում եմ
եկեք այդ մեթոդները, որ արդեն մշակված դրած են, չթողնենք կորեն եւ կրկնօգտագործենք այս մեր օբյեկտների հետ աշխատանքը ոնց որ կարգավորելու համար, ֆորմատավորելու։ Ասում ենք այսպես, եթե ձեզ այս օբյեկտը պետք է վերցնել, այսինքն դուք ինձ օբյեկտ եք ուզում, հա, սերվերից, ապա բարի եղեք get հարցում արեք, get նշանակում է ուզում եմ վերցնեմ։ Եթե դուք ուզում եք ինչ-որ օբյեկտ ինձ տաք, որ ես տանեմ, ստեղծեմ, այնտեղ պահեմ, ապա post հարցում ուղարկեք։ Եթե ուզում եք եղած օբյեկտը փոփոխել, ապա put ուղարկեք։ Եթե ուզում եք ջնջել, delete ուղարկեք։ Այսինքն պարզապես ստացվում է, որ այդ մեթոդները մարդիկ 30 տարի առաջ մտածել էին, մեկ էլ մի օր պետք է կան հենց այդ բուն այդ գործողությունների իմաստով, թե չէ մինչև այդ մի տեսակ ոնց ուզում դենց էլ օգտագործում էինք, զուտ կար մի երկու սահմանապակում, որ get-ը ենթադրենք body չի ունենում, մնացածը այդպես ընդհանրապես տարբերություն չկար, հա դու post եք ուղարկում, թե put եք ուղարկում, նույն չեն էլ հասկացում, հիմա ես ինչ պետք է ուղարկեմ, post թե put, բայց rest-ը շատ հստակ է, դամ ինչը սահմանես դրեց իրանց տեղերը։ Ուրեմն այդ առաջի տողում նկարագրում ենք, թե ինչ ենք ուզում անել, որ օբյեկտի հետ։ Երկրորդ տողից արդեն մի քանի տող կլինել, գալիս են header-ները։ Header-ները բեռնագրի պես մի բան են, այնտեղ դրված է լինում հիմնականում key value pair-ներ, օրինակ client agent opera, կամ գրած է լինում, որ ես Windows-ի վրա եմ աշխատում, կամ գրած է լինում, որ տվյալները, որոնք հեսա հետևից գալու են, JSON encoded են։ Ինչոր meta ինֆորմացիա է, meta տվյալներ են, ինֆորմացիա, որը մետա տվյալներ է պարունակում։ Header-ները մի քանի տող են լինում եւ վերջի header-ից հետո մի հատ դատարկ տող պետք է լինի, որպեսզի հասկանան, որ header-ները ավարտվեցին։ Դրանից հետո գալիս է body-ն, որը օրինակ get-ի դեպքում հաճախ կարող է չլինել, եւ եթե չկա, պարզապես այդ վերջի մասը գրածը վերջացավ։ Բայց եթե կա, ապա ինչ ուզենք մեջը կարա լինի, այսինքն այնտեղ գրված է մի բան, որը header-ների մեջ նկարագրված է, որ հեսա գալու է։ Օրինակ երկարությունը կարող է նկարված ֆորմատը, հա, եւ հենց այդպես տվյալներ այնտեղ կա։ Օրինակ այս դեպքում մենք տեսնում ենք, որ body-ն JSON encoded ինչ որ օբյեկտ է, որ իրենց ներկայացնում է username եւ password պարունակող դաշտեր պարունակող մի բան, երևի login-ի մասն է, ինչ որ խոսքը գնում, վերևում ենք տեսել ենք, որ login PHP-ն ենք դիմել, որում username-ի արժեքը ունենք, STF եւ password-ի դեպքում ունենք MD5 հարված ինչ որ hash, ասես պայմանականորեն post ենք արել, այսինքն նայելով այս հարցմանը կարող եմ ասել, ինչ որ մեկը Opera browser-ով փորձում է login լինել մեր համակարգ ASDF user-ի համար։ Տեսակ ինչքան բան իմացանք։ Սրանի պատասխան server-ի կողմից կարող է գալ այսպիսի մի բան։ Response, ուրեմն առաջին տողը կոչվում է status line։ Այս status line-ը ասում է, թե գործողությունը ոնց ավարտվեց։ Օրինակ, այստեղ տեսնում ենք 200 եւ okay բառը։ Իրականում սրանցից մեկնումեկն է, որ լիներ հերիքեր, այսինքն իրանք նույն բանն են արտացոլում։ 200-ը ասում է, որ ամեն ինչ լավ է ավարտվել։ Okay-ը զուտ այդ բառն է, հա, որ մարտահրավերով տեսնես, հա, okay, որովհետեւ այդ բառը կարող է ոչ մի բան չի ասում։ Ուրեմն, այստեղ հիմնականում օգտագործվում են 100-ից մինչև 600 միջակայքում թվեր։ Ուրեմն 200-ը նշանակում է ամեն ինչ լավ է եղել, հա, 200-ը հենց նշանակում է ընդհանուր լավ, 201 օրինակ նշանակում է որ created, 202-ը կարող է նշանակի updated, հա, բայց ինչ որ դրական բաներ են, այսպես պոզիտիվ լավ ավարտի մասին պատմող կոդեր են։ 100-ով կոդերը հիմնականում նշանակում են, որ եկեք մի հատ ուրիշ բան փորձենք, ենթադրենք websocket-ների դեպքում օգտագործվում, երբ որ դուք դիմում եք server-ին, ինքը ասում է արի մի հատ switch լինենք websocket-ների պրոտոկոլի։ Եթե ձեզ հետ ավարտվում մի բան, որը 100 քանի ստատուս ունենում, դեռ մենք հասկանում, որ ինքը նկատի ուներ, որ ես websocket-ներով եմ աշխատում, ու մենք websocket-ների handshake պետք է իրայդ իրականացնենք։ 300-ները հիմնականում նշանակում են ինչ որ warning կա, բայց կարելի է դա հաղթահարել, այսինքն օրինակ կարող է պետք լինի մի հատ էլ հարցում ուղարկել կամ մի քիչ հետո ուղարկել կամ մի հատ ուրիշ մի քիչ այսպես մի բան անել ու կլինի։ Ենթադրենք ինչ որ age տեղափոխվել է, մենք դիմում ենք այն հասցեով, այն հասցեի համար մեզ պատասխան են գալիս, դիտեք, ես տեղափոխվել եմ, ես ինչ տեղ դիմեք այնտեղ։ 400-ները նշանակում են, որ հարցման հենց բուն բովանդակության հետ կա խնդիր։ Հենց 400-ը նշանակում է հարցը չեմ հասկանում, այսինքն request-ը, այս որ ծախում գրված է, ինչու սխալ բաներ ամեջը պարունակում, չեմ հասկանում ինչ ես ուզում։ 401 նշանակում է, որ ես պետք է իմանամ դու ով ես, հա, authentication չես անցել,
օրինակ 403 նշանակում է authorize LS chess 402-ը չեմ հիշում ինչ էր ասում 404-ը նին բարի հայտնի հա որ չեմ գտնում քո ուզած ռեսուրսը որ գրել ես ասենք այս դեպքում login php-ն է չեմ գտել ու սենս լիքը համարներ կան ասենք 417.43 սենս ստատուս կոդը կա ասենք Microsoft-ի server-ը այդպեսի թվեր կարող որ վարկել նշանակում այ ես էս directory-ի կարիցա մտնեմ բայց այնտեղ էս ինչ բանը ասենք չի կարող անեի սենս ինչ որ սպეციფიկ դեպքեր 500-ներով error կոդերը նշանակում են, որ սերվերին ներսում է խնդիր եղել։ Request-ը լավ է, նորմալ է կել հասել, սկսվել է մշակվել, բայց ներսում ինչ-որ տեղ problem ունենք։ Ենթադրենք exception-ա թռել միտեղ ես կամ ինչ-որ process անջատվել է կամ ինչ-որ բան database-ից ինչ-որ տեղ key հետ կապված problem ասենք դեր առաջացել ու ձեր բացումը հնարավոր չի բարեհաջող ավարտել։ Այդ դեպքում 500-ով սկսող problem-ներ են գալիս։ 500-ը օրինակ նշանակում է internal server error։ Դա ամենաբաց սխալն է, որ կարելի է հանդիպել։ Չգիտեմ ինչ ա եղել։ Գնացեք սերվերի լոգը կարդացեք կամ դիբագ արեք սերվերը, հասկացեք ընդեմ ներսում ինչ ա եղել։ Ուրեմն response-ը բացի status line-ից բառնակում է header-ներ եւ body, մոտավորապես նույն իմաստով header-ները էլի այդ բաները, key value pair-ները, որոնք նկարագրում են body-ն։ Իսկ body-ն, այսինքն meta տվյալներ են body-ի մասին, body-ն էլ դե օրինակ հինու բարի JSON-ով ֆորմատացված տվյալ կարող է լինել։ Օրինակ նայեք, այս response-ին նայելով, սա համարենք, որ այս request-ի response-ն է։ Հաստատ գրված է, որ ամեն ինչ լավ է եղել։ Հեսա ես քեզ JSON եմ ուղարկում, ու գրված է, որ JSON-ը օբյեկտի մեջ գրված է session ID արժեք։ Հիմա սա կարող հասկանանք sense-ը, հա, ես իրեն հարցումով այնտեղ բան authentication password-ն անցա, հասկացան ես ով եմ, որ ես իրոք իրավունք ունեի ընդհանրապես հա login լինելու կամ առաջի edge-ը տեսնելու, իհարկե համար session է ստեղծվել, եւ այդ session-ի ID-ն են ինձ հետ ուղարկել։ Հիմա այս ID-ն միտեղ ստեղ կպահեմ browser-ի հիշողության մեջ օրինակ, ու ամեն անգամ ինչ որ հարցներ ու դիմեմ, այդ session ID-ն ուղարկեմ, կասեմ ես ես ինչն եմ, իմ համար ինչու եմ ես ինչ բան արել։ Կամ սրա փոխարեն կարող header-ների մեջ գար cookie, set cookie բանը header-ը, որը browser-ին կստիպեր արդեն cookie դնել եւ այդ session-ը կգրենք այդ cookie-ի մեջ ու ամեն անգամ ավտոմատ կուղարկվեր, ես էլ չեմ հանգստանա, bye-bye my session ID։ Շատ լավ։ Սա էլ HTTP-ն։ Հիմա այս HTTP-ին մենք պետք է օգտագործենք մեր մեծ նկարի մեջ, հա, որպես կապողողա, որ հասկանանք թե ինչ հնարավորություններ ունենք։ Մինչև այդտեղ հարցեր կան, ոչ չկա։ Լավ, կարող եմ վերջում անդրադառնալ հարցին։ Հիմա տեսեք, այս ամեն ինչի համար էր արվում։ Ինչի մենք ուսացինք այսքան web-ի մասին։ Նախ մեր օրերում web-ը միայն այնպես միայն web չի, այսինքն հին բարի web application-ներ չեն, լավ, մենք տեսանք մարդկանց ներկայացած այդ մեծ նկարում, թե ինչքան տեղերում են web bar-ը օգտագործում։ Երբ իրականում ցանկացած կոմունիկացիայի հարց կա, հիմա այդ կոմունիկացիան արվում է HTTP պրոտոկոլով, web-ի միջոցով։ Մարդիկ հիմնականում չեն նստում TCP-ի մակարդակի վրա, ինչ որ կոմունիկացիա հորինում, ավելի հեշտ է օգտագործել HTTP-ին, REST-ը միանգամից, այսպես պատրաստի լուծումներ են, ոնց որ դրված վերցնենք, օգտագործում են։ Համ HTTP-ի, համ REST-ի համար կան շատ framework-ներ, գրադարաններ, որոնք միանգամից այս պատրաստի բաներ են տալիս, ուղղակի դրանով ծեր ծրագիրը գրում եք։ Ուրեմն, այդ ծրագրավորումը այն նույն բարձ նկարը մի քիչ ավելի բացած, եթե նայենք, ասենց երկու հիմնական բաղադրիչ է ենթադրում, backend եւ frontend են ասում, շատ հաճախ այդ կողմերը վերջացնում են, այսինքն շատ հաճախ մարդիկ ասում են, դե ես backend ծրագրավորող եմ, ենթադրում, որ հարցը փակվում է, միանգամից հասկացան, ինչ ենք անում, մենք հասկացան, որ ինքը front չի սիրում, չի անում ու տենց հարցեր շատ հարցեր միանգամից բարձ են։ Կամ ես ինչ որ մեկ ասում ես frontend-ը մանում, ապա նշանակում է ինքեն սև մասի հետ ընդհանրապես չի ուզում գործել, այն ինքը իր քեսի մասնագետն է։ Իրականում այս երկուսը մի բանի երկու կտորներ են, ոչ որ։ Եվ backend-ն էլ frontend-ն էլ այս web-ի հետ այնքան էլ պետք է կապ չունենան։ Ուղի, հա, այսինքն եթե հենց web UI-ի մասին չի գնում խոսքը, ընդհանրենք մենք կարող ենք ունենալ mobile ծրագիր, mobile-ը web-ի հետ ինչ կապ ունի։ Բայց կոմունիկացիան կարող է լինել ուղղակի HTTP-ով։ Հիմա նայեք,
օգտագործում ենք ինտերնետը, կապող ուղակն է, ստեղ ես տարբեր բրաուզերներ եմ front-end-ում նկարել, սրանք գլխացավանքի շատ մեծ բուն են, իրականում ամեն բրաուզեր իր հետ բերում է որոշակի իր օրենքները, իր ստանդարտները, ցանկացած մեծ ընկերություն իր պարտքն է համարում շեղվել ստանդարտներից, կամ web ստանդարտներ եւ կամ Microsoft-ի ստանդարտներ կան, այդ list ստանդարտներ, ամեն մեկի իր ուզած ձևով է ստանդարտների հետ աշխատում, ինչի արդյունքում լինել web UI ծրագրավորող նշանակում է առաջին հերթին հասկանալ, որ կան տարբեր բրաուզերներ ու ամեն մեկի համար պետք է առանձին կոդ գրել, որպեսզի այդ ամեն ինչը լավ աշխատի, էֆեկտիվ, բոլորի վրա սիրուն երևա։ Front-end ծրագրավորումը հիմնականում նշանակում է գործունեալ HTML-ի, CSS-ի, որը styling-ն է ապահովում, եւ JavaScript-ի հետ։ JavaScript-ն էլ արդեն կենսունակությունը, կյանքն է ապահովում, կյանքը տալիս այդ բանի UI-ին։ Հիմնականում կոմունիկացիան լինելու է JSON-ի միջոցով, այդ ինտերնետով JSON-ներ են գնալ գալու, հիմնականում backend-ում լինելու է ինչ-որ web API, ընդ որում էլի հիմնականում RESTful API-ա, այսպես մանրամասն ենք ավելի, հենց այդպեսի RESTful API-ա։ Ուրեմն հիմնականում front-end-ի գործը հետեւյալն է, որ նախնական ինչ-որ բան է գալիս, setup-ով, որտեղ այդ JavaScript-ը գալիս, այդ JavaScript-ը սկսում է աշխատել browser-ի մեջ, ինչի արդյունքում սկսում է հավելյալ հարցումներ ուղարկել backend-ին, ստանում է ինչ-որ պատասխաններ, դրանք վիզուալիզացնում կամ դրանց համապատասխան ինչ-որ գործողություններ անում։ Backend-ը իր հերթին բաղկացածելնում հիմնականում սենց երկու կտորներից, ուրեմն կա web server-ի գաղափարը, որը իրենց ներկայացնում է առանձին autonomous մի հատ այդպես համակարգ, ու կան տարբեր web server-ներ, որոնց այս պատմականորեն ոնց որ աշխարհում եղել են, մենք տեսանք մարդունը թեթև տենց համեմատեց Apache եւ Nginx server-ները եւ ակնհայտ է, որ Apache-ն ունի շատ հին, ինքը այդ շատ հարցերի մասին չէր հանգստացել, այն ժամանակ այդ հարցերը չկային, իսկ Nginx-ը հենց այդ հարցերը լուծելու համար է եկել եւ ինքը ավելի լավն է, արագ է, ինչ որ այս տիպի բաներ, ու Microsoft-ի իր web server-ներն ունի Java-ի համար կան իրենցը։ Ուրեմն web server-ը այն ծրագիրն է, որը HTTP-ն է հասկանում, այդ գործը HTTP-ն է, ինքը ուղղակի գիտի հարցումներ ընդունել, մշակել եւ պատասխան տալ։ Սակայն երբեմն այդ հարցումների պատասխանը այդքան էլ հեշտ չի տալ, եթե դու ուղղակի web server-ը ես, այսինքն եթե դու օրինակ Nginx-ն ես, դու հարցում ա եկել, ասում ես գիտես մի հատ ես անհասկանալի մի բան, հա, ես նայում եմ ինչ այս ֆայլը ընդհանրապես։ Ուրեմն կոնֆիգուրացիայի մեջ կարող է գրված լինել, որ եթե ինչ-որ հարցում ա գալի, որ resource-ը քեզնից ուզում, ասենք extension-ը PHP է կամ JSP է, հա, կամ ASPX է, ապա արա համապատասխան գործողությունը, օրինակ փոխանցի այդ հարցումը այսինչ կոմպոնենտին։ Ենթադրենք web բանի ASP.NET-ի դեպքում IIS-ի կոնֆիգուրացիան գրված է, որ եթե ASP.ASPX ֆայլը, հա, ոնց որ resource-ը տես ֆայլը, ապա ուղղակի այդ հարցումը փոխանցի այդ ASP.NET կոչվածին, դու գործ ունես, դու չես հասկանա, IIS-ը չի հասկանում, ինչ առաջարկում ASPX։ Իսկ ASP.NET-ը, որը հանդիսանում այդ web server-ի մեջ բեռնված մի հատ կտոր .NET framework-ի այդ մասը, ասում ենք, web հարցումներ ոնց մշակող կտորն է, եւ դուք այնտեղ գրել եք ծրագիր, որը այդ ASP.NET-ի միջոցով բեռնվել է IIS-ի մեջ ու արդյունքում հարցում գալի հասնում է ձեր ծրագրին։ Ուրեմն եթե մենք ծրագրի մասին ենք խոսում, լավ կլինի, որ այնտեղ պետք չլինի parse-անել այդ HTTP-ի հարցումը, չէ, ասենք չենք ուզում, ոչ մեկ չի ուզում parse-անի, եւ պետք էլ չի, այդ ամենը այս web server-ը անում է, ասենքան ինքը հարցումը կարդում է, հասկանում է, կտրտում է մասերը, լսում է ինչ որ տեղը, ասես պատրաստում է այդ օբյեկտ է մեզ տալիս, որը կոչվում է request։ Դա .NET-ում կամ Java-ում կա, այդ request օբյեկտը գալի հասնում է backend-ին, մի հատ ֆունկցիա ոնց որ կանչում է, request-ը իրան տրվում է, ասում է, հեսա նա ես ա եկել, ընդ որում երբեմն ավելի լավ է լինում, օրինակ դու կարող ես կոնկրետ API-ի բանի համար, resource-ի համար, նշել, որ այս IS ֆունկցիան կկանչես, եթե get են ուզում, եթե post-ա եկել, այս ֆունկցիան կանչի, եթե put-ա ես, եթե delete-ա ես, եւ այդ դեպքում արդեն ավելի կոնկրետ կարելի ասել, թե ինչ պարամետրերով էս ֆունկցիաները պետքա լինեն, ու այն կողմից ինչ պիտի, օրինակ թիվ պիտի գա, ասենք user-ի ID պիտի գա, որ ես կարողանամ այդ ID-ին համապատասխան հասկանամ, որ user-ը հետ ինչ եմ ուզում անել։ Այդ դեպքում ֆունկցիան, հենց ասենք C# կամ Java-ի ֆունկցիա են գրում,
այդ ֆունկցիայի պարամետրը ուղղակի նշում ենք, հա, ասենք integer DB, անունը user ID։ Ու հենց այդ ֆունկցիան է կանչվում միանգամից, լավ, մենք այս կոմենտով չենք մի դա։ Ֆունկցիան կանչվում է, պարամետրը տալիս են, մեզ իսկ ընդհանրապես հասնում է այդ գործը անել ու վերադարձնել response-ը, որում ոչ թե web HTTP response, այլ պարզապես մեր ֆունկցիան կարող է մի հատ օբյեկտ վերադարձնի, ասենք այն user DB օբյեկտ։ Հետո սերվերը մի ձև դրան ASP.NET-ը կամ, հա, serialize կամ JSON-ը կսարքեն, հետ կուղարկեն։ Ուրեմն այստեղ կա ակնհայտ այդ երկու կոմպոնենտների համագործակցությունը, կա web server, որը ինչ որ իմաստով մերը չի, հա, ինչ որ third party-ա մեր տեսակետից, ես իմ Microsoft-ն եմ գրել, մերը չի։ Եվ կա մեր գրած կոդը։ Մեր գրած կոդը ինչ որ ձևով համագործակցելով այդ web server-ը հենց ստանում է վերջնական այդ ֆունկցիոնալությունը։ Հիմնականում հա backend-ում նաև դիմատիկալների բազան, դա մասում ասած այդ շատ չեմ խոսա հիմա։ Հիմա տեսեք, ստեղ մի հատ ուրիշ բան կա, որը էլի շատ կարևոր է։ Միշտ չի, որ backend-ում կարիք կա ունենալ web server։ Հենց այդ իմ ասած IIS, ապա չա դրանից ինչ որ մեկը։ Դրանք պետք են, երբ մենք խոսում ենք PHP, Java, .NET տեխնոլոգիաների մասին։ Բայց կան այլ տեխնոլոգիաներ, որոնց համար այդ web server-ի արտադրությունը պարտադիր չէ։ Իրականում, եթե անկեղծ լինենք, Java-ի ու .NET-ի համար էլ կան դեպքեր, եթե server-ը կարիք չկա ունենալ, բայց դրանք ավելի շատ բացառություն են, քան ռեգուլյար դեպքեր։ Ուրեմն, նկարի այս մեջտեղից մի քիչ աչք կողմում տեսնում ենք ինչ որ անհասկանալի check in time notification բաբյորը, ոնց որ։ Ուրեմն, այդ լոգոն GoLezvi լոգոն է։ GoLezvi-ն լեզվի, որը մոտ 10-12 տարի առաջ է հայտնվել, Google-ն է ստեղծել, ստեղծման մեջ մասնակցել են շատ լուրջ մարդիկ, որոնք ժամանակին C լեզվի կամ Objective-C լեզվի շարքման են մասնակցել։ Եվ այդ լրջությունից բացի GoLezvi-ում դրվել է ժամանակակից խնդիրների լուծելու հարցը։ Ենթադրենք ծրագրավորման հարցն է լուծված մի անգամից, հենց web-ի հետ աշխատանքը շատ լավ լուծումը ստացել, նաև պարադիգմայի առումով հասկացել են, որ օբյեկտայինը ասել են քան էլ լավը չէ, արդեն 30 տարի է տանջվում են դրա ձեռը, եկեք մի հատ ուրիշ բան ցենք։ Ուրեմն GoLezvi-ն օբյեկտային չէ, օբյեկտը ուշացել չէ, այնտեղ class bar-ը չկա, օբյեկտներ չկան։ Ժամանակակից կոդերի տեսակետից գաղափարը չէ կոդեր, որը մարդը, որ մի հատ լեզու գիտի, որը կարող է կոդ գրի։ Ուրեմն կոդերի տեսակետից GoLezvi-ն ընդհանրապես nonsense է, անհետություն է, որովհետև այնտեղ ինչ որ ապուշ rendering-ներ է պետք գրել, ինքը ստիպում է բացվող փակակից ստեղ դնել բակվողը այնտեղ, մի հատ ավել enter-տրեզիլ problem-ը առաջացնում, բան, ասենք լուրջ անհարմարություններ է ստեղծում, բայց այդ բոլորը մտածված է նրա համար, որպեսզի չսխալվի մարդ։ Այսինքն կենտրոնանա իմաստի վրա, որովհետև մենք բոլորս էլ գիտենք, հա, կոդը գրում ենք ու չի աշխատում, հետո գրում ենք մի 4-5 ժամ դիբագ ենք անում, բան հասկանում ենք, որ հա, այս ֆունկցիան որ կանչել է, իստեղ ինչ որ այնքան էլ չի աշխատել, այնպես ոնց որ ես ուզում եմ, բայց ես մոռացել եմ, ստուգեմ այդ ֆունկցիան ընդհանրապես ինչա վերադարձել կամ աշխատելա թե չէ, եւ դրա պատճառով ես ասենք մի քանի ժամ կորցրեցի դիբագանելու վրա, իսկ ամեն ժամը իմ համար շատ թանկ արժի։ Իսկ եթե ես ամենասկզբից 2 րոպե 20 վայրկյան ավել ծախսեի ու մարդավարի error handling գրեի բոլոր ֆունկցիաների կանչերի վրա, ապա ես այդ 5 ժամը չէի ծախսի, վատնի։ Լավ, այսինքն GoLezvi-ն ստիպում է մեզ ամենասկզբից միանգամից ճիշտ գրել։ Ու լուրջ ստիպում է կամպիլյատորը, ասենք սխալ է տալիս, ասում ես ֆունկցիայի վերադարձած ծավալը չես օգտագործել։ Չես վերցրել, հա, կամ վերցրել ես չես օգտագործել։ Ուրեմն այս տիպի բաները ոնց որ ահա որ դիսկոմֆորտ են ստացում, երբ առաջի օրերն եք ծրագրավորում, բայց ասենք դες մի քանի օր հետո, երբ հասկանում ես, թե ինքը ինչի համար է այդ ամեն ինչը անում, իսկ դա կարելի հասկանալ միայն այն դեպքում, երբ դու իրոք փորձում ես, տեսել ես տարբեր լեզուներ, տեսել ես տարբեր իրավիճակներ, օրինակ գոյում չկան exception-ներ, որովհետև exception-ների հետ դուրս problem ունենք, հա, մի հատ try and գրում, տակը ընդհանուր մի հատ universal catch, որի մեջ ոչ մի բան չի արվում, այնքան որ այդ exception չթռնի, որովհետև մեզ այդ exception-ը ոնց որ խանգարում է ավելի շատ։ Պարզապես sense մի հատ universal catch են գրում, log-ել չեն անում, ոչ մի չեն անում, ուղղակի գրում են catch ու դատարկ block։ Հետո ծրագիրը մի օր դաթարում է աշխատել ինչ որ user-ի մոտ, մարդը փողեր է կորցնում, բողոքում է support-ին, այս կոմենքով վերջում պարզվում է, գիտեք, այդ սխալի մշակումը չէին գրել։ Բայց ով պետք է գրեր։
այսինքն catch-ը մի կողմից ոնց որ լուծում է տալիս շատ, հա, try catch block-ը շատ լուծի ու բան ոնց լավ մշակված, մտածած, միգուցե լավ լուծում է, բայց երբ real նայում եք, թե մարդիկ դա ոնց են օգտագործում, ասել անիմաստ է, այսինքն ես մի հատ մեծ try-ի մեջ ամբողջ կոդս գրել եմ, վերջում մի հատ catch եմ գրել, որ ամեն ինչ բռնում է, եւ ես ոնց եմ հասկանալու, որ դեպքում ոնց կարելի է լուծում տալ, ես user-ից ինչ input-ի, հավելյալ input-ի կարիք ունեմ, կամ միգուցե պետք է նորից ուղակի փորձել ու կլինի, ոնց կարելի է այդ ձևով error handling անել։ Եվ գոլեզվում exception-ներ էլ չկան։ Նույն օբյեկտային կողմնորոշվածությունը մարդիկ մի ժամանակ մտածում են, ով օբյեկտները որ եղան, հեսա մենք փրկվեցինք, հեսա մենք մենակ reusable code կգրենք ու ամեն ինչ sense բան ջրի պես կգնա։ Բայց հետո եկավ տիպիկ մեսը ասես նայ, ուրեմն կարա կանեք public ժառանգում, virtual ժառանգում, private ժառանգում, կարա multiple inheritance անեք, կարա այնտեղ virtual ֆունկցիաներ օգտագործեք, կարա ունենաք friend ֆունկցիաներ, կարա այսինչ էս սենս հիմա մարդիկ C++-ով երբ որ code design են անում, ասենք պետք է շատ լուրջ այս virtuos մակարդակում լեզվին դիրապետես, որպեսզի ամեն ինչ հստակ լավ լինի, որոնք կարող է հավելյալ լիքը կոդ գրես, զուտ ինչ-որ reusable բաներ ստանալու համար։ Գոյում է սա դրեցին մի կողմ, ասեցին ժողով ու տեքիք մեզ կյանքը չբարձրացնենք, վերջին հաշվով ցանկացած ծրագրավորում գալու է պայման ստուգելու ցիկլ գրելուն, հա, եկեք պայման ստուգելու ցիկլ գրելու վրա կենտրոնանանք, մեկ է ֆունկցիաներ։ Ուրեմն գոլեզվում հենց իր մեջ ոնց որ built-in կա web սերվերի մի սեփական լուծումը, այսինքն երբ դուք ծրագիր եք գրում, սարքում եք այդ բանից, ասենք մենք listener-ը, այնքան որ package-ի մեջից մի հատ ֆունկցիա է կանչում, ասում եք ես ուզում եմ, որ դու այս port-ի վրա լսես, եւ ինքը լսում է, ու ինքը ընդունում է հարցումը, կարդում հասկանում է, ձեր ֆունկցիային է փոխանցում արդեն այդ բանի request-ի օբյեկտը, ու դուք կարող եք շատ բան կոմպակտա ոնց որ ձեր գործը անեք դրանով։ Ձեզ web server-ը պետք չի հան, որ ընգոն compile-ին օգլեզու է, այսինքն binar executable ծրագիր, նորմալ, որը հենց այդ platform-ի վրա նախատեսված ծրագիր է, ինքը ոչ մի կախվածություն ապտակին չի ունենում, ուստի լիքը-լիքը լավ բան է։ Այնպես որ խորհուրդ եմ տալիս բոլոր նրանց, ովքեր ուզում են web ծրագրավորում սովորել, անպայման նաև սովորել գոլեզվով web ծրագրավորումը, որովհետև դա մեր ապագան է։ Կա նաև Node.js, Node.js համակարգը, որը JavaScript լեզվի վրա հիմնված backend է, ինչը ժամանակակից աշխարհում վերում է նրան, որ առաջանում են full stack JavaScript developer-ներ, ուրեմն դրանք մարդիկ են, ովքեր օրինակ UI-ում React.js են օգտագործում, backend-ում Node.js են օգտագործում, իսկ database-ում ուղղակի JavaScript օբյեկտները MongoDB-ի մեջ ընդհանրենք պահում են, որը document բան է, database-ն ու SQL, ու ստացվում է, որ ուրիշ ոչ մի լեզու պետք չի իմանալ։ Այդպիսի բան կարելի է անել միայն այն դեպքում, այսինքն այդ ուղու վրա կարելի է դուրս գալ միայն այն բանից հետո, երբ դուք արդեն մի գոնե 5 տարի աշխատել եք ուրիշ լեզուներով, ուրիշ տեխնոլոգիաներ եք տեսել, հա, եւ այլն, դրանից հետո եկել եք Node-ին եք ասել։ Որովհետեւ եթե սկսել եք Node-ից ու կանգնել եք, վերջացրել ձեր ուղին Node-ի վրա, ապա դուք կարող է հեռու չգնալ, որովհետեւ Node-ը, ասենք, կարծում եմ ամենալավ լուծումը չի։ Նաև ասենք backend-ային տեխնոլոգիաներում կարող են ավելի լավ լուծումներ լինել, որոնք ցե արժե իմանալ, գոնե ճանոթ լինել։ Մի քիչ էլ գնալով առաջ, պետք է ասեմ, որ հիմա աշխարհում տրենդային է սկսում դառնալ առանց սերվերի backend-ներ կոչվածը, որն այս ներկայացնում է cloud-ի վրա տեղադրված web API-ի առանձին ֆունկցիաներ, այդ ֆունկցիաները յուրաքանչյուրը փաթեթավորված կարող է լինել ինչ-որ օրինակ docker instance-ի մեջ, այսինքն այն ամեն ինչը պետք է այդտեղ հավաքված են, կա այսինքն ինչ է իրան պետք, այլ runtime environment-ը, իր գրադարաններ, կամ եթե գույի մասն ենք ասում, ապա ուղղակի executable code-ն ադրված, որը մի հատ ֆունկցիա է մշակում։ Եվ կա ինչ-որ gateway, որին հարցումները գալիս են, ինքը նայում ասում, ահա, այս հարցումը պատասխանելու համար ինձ այսինչ բաննա պետք աշխատացնել, գնում աշխատացնում այդ ինչ բանը, տալիս է իրան հարցումը, պատասխանը ստանում, վերում է։ Տարբերությունը այն է, որ ստեղ արդեն մենք գործ ունենք չաշխատող, հա, անջատված կոդի մասին, որը չի զբաղացնում ոչ հիշողություն, ոչ ուրիշ ռեսուրսներ, եւ երբ կարիքը կա իրան միացնում են, ինքը աշխատում է, պատասխանը տալիս է, ուղղակի անջատում է։
Ժամանակակից cloud բաները, տրամադրող սերվիսները հիմնականում այդ lambda-ներն են տրամադրում եւ դուք կարող եք նույնիսկ այդ ձևով չունենալով ռեգուլյար աշխատող, անընդհատ ռեսուրս զբաղացնող, միշտ միացված ու թանկ արժեցող այդ backend-ների փոխարեն կարող եք ունենալ ֆունկցիաներ առանձին-առանձին գծած եւ այդ մենեջմենթի համակարգը արդեն ձեր համապատասխան ֆունկցիաները կոնկրետ դեպքերում կտանչի եւ հենց այդ այդքան միլիվարկյան կամ վարկյանի համար էլ կվճարեք, այսինքն եթե ձեր կոդը ռեալ աշխատել է։ Ուրեմն backend-ում հիմնականում գրված է լինում մի քիչ կախարդանք, այսինքն իմաստուն կոդ, որ լիքը-լիքը բան է անում, հիմնականում բիզնես լոգիկան հենց backend-ում է գրված լինում, որովհետեւ հիմնականում այ front-end-ում թերի կլինի, այսինքն մեկա կարիք կլինի ի վերջո դիմել սերվերին, բայց իհարկե ինչքան հնարավոր է իմաստունի ծառայողությունը փոխանցել front-end-ին, քանի որ դա distributed բան է, այսինքն backend-ը ոնց որ մի հատ է իմն է իմ պատասխանատվության տակ, իսկ front-ը գնում է հենց user-ի մոտ է աշխատում ու user-ի համակարգիչն է ծառայում, այսինքն եթե հնարավոր է ինչ-որ բան հանել տանել user-ի մոտ, ապա ցանկալի է այդպես անել, բայց մի մասը, մեծ մասը մեկա մի դալյա backend-ում, backend-ը մեկա պետք է ծառայերմվի, ու պետք է load balancing-ի հարցեր լուծել, անվտանգության հարցեր լուծել, տվյալների բազայի հետ աշխատանքը կազմակերպել։ Ուրեմն backend ծրագրավորման խնդիրները բավականին սպეციფიկ են backend-ին, front-end-ում կար իրենց խնդիրները, որոնք իրականում կալուշ խնդիր լավ performance-ով համակարգել front-ում, հա, որովհետեւ կարող ողակի մեծ չհանգստանաս ու շատ վատ կոս ստացվի, որը մի քիչ մեծ էկրանի վրա կամ մի քիչ մեծ տվյալների առկայության դեպքում շատ անդախտ աշխատի, ինչը ողակի անընդունելի է, այսինքն front-end-ը դա user-ի ձեռքի տակ է, այսինքն եթե ես կնոպկան սրտում, ես ուզում եմ, որ հենց հիմա կնոպկան սրտմվի առնվազն, ես չտեսնեմ այդ ուշացումը, որ սրտմվես, մի քիչ հետո թողես, չէ՞, չէ, ես ուզում եմ ինքը արագ լինի, իսկ դա իր հետ բերում է խնդիրներ, որը իրոք այսինքն UI որակյալ UI developer-ը շատ թանկ ռեսուրս է եւ երկար ճանապարհ պետք է անցնեն դրան հասնելու համար, backend-ն էլ իր խնդիրներ ունի, որակյալ backend developer-ը ուրիշ խնդիրներ է լուծում եւ իրոք ինքն էլ իր հերթին էլի թանկ ռեսուրս է, որը երկար ճանապարհ պետք է անցած ունի, շատ բաներ պետք է տեսած ունի, որպեսզի կարողանա էֆեկտիվ լինել web backend-ում։ Շատ լավ։ Ես ոնց որ շատ խոսացի, մի քիչ կուզեմ ձեզ լսեմ։ Ընտրեմ հարցեր տվեք։ Օրինակ այս նկարի մեջ ամեն ինչ բարձր է։ Բարև ձեզ։ Ես ամբողջ ընթացքում լսեցի, իհարկե շատ բաներ ծանոթ են, որոշ բաներ էլի նոր են, էլի շնորհակալություն։ Ուղղակի web ծրագրավորման հետ կապված, հիմա մի տեսակ բոլորը, եթե ուզում են ծրագրավորումից սկսել, սկսում են web-ից, մտածելով, որ ինքը շատ ավելի հեշտ է, ավելի պարզ է, ու ցավոք սրտի նաև HTML CSS-ի իմանալուց հետո մեկ էլ կարողա մի մասը համարի, որ ինքը ծրագրավորող է, բայց հիմա որ նայում եմ, շատ այդ JavaScript-ը շատ է, էլի շատ ճյուղավորվում եւ այլն, անգամ Node-ն արդեն դառնում ոչ հիմա շատ պահանջված է, բայց այդ backend-ի համար Node-ն շատ սովորում, բայց տենդենսները էլի փոխվում են։ Այս առաջիկա 1-2 տարվա համար օրինակ ավելի շատ ո՞րն է, որ հարթակն է ավելի արդիական դառնում, դեպի ուր է էլի գնում, ուսում հասկանալ, որտեղ այդ open-ը արդեն ոնց որ ֆունկցիոնալն ավելի շատ դիրքեր ամրապնդում, մարդիկ ավելի շատ դա են սկսում ուսումնասիրել, դա են շատ խորտ տալիս, ու քիչ էս կողմնորոշվելը շատ ավելի բարդ է էլի դառնում։ Նայեք, ձեր այդ մտքի առաջի մասում ասեցիք web-ից են սկսում, որովհետև web-ը հեշտ է, իրականում հեշտ է, թե դժվար, դա կախված է նաև թե ինչ խնդիր է ստացվում, հա, եթե ընդամենը մի հատ բարս կայք ես գրելու շինարարության խնդրի օրինակով, որը
մենակ խանդի դերն է մտնելու, ապա շատ հեշտ է, բայց եթե պետք է լինելու լուրջ մի բան գրել, ենթադրենք օրինակա լայվ սթրիմինգի համակարգ սարքել վեբով, դա հեչ հեշտ չի, այսինքն դա իրականում խապկանք է, որ հեշտ է, եկեք վեբի սկսենք, բայց ուրիշ պահ կա, որը յոգ այդպես է, այն որ գործ կգտնեք, շատ մարդիկ գնում են վեբին, որովհետև վեբով հաստատ գործ կգտնեն, հա, այսօր ամենուրեք վեբ ծրագրավորողների կարիք կա, այդ առումով շատ մարդիկ ուղղակի գնում են, որպեսզի բան ունենան, երաշխավորված ապագայում, հա, ունենան ֆիքսած, ասենք այսքան ամիս հետո ունենան աշխատանք, որոնց շատ ուսումնական կենտրոններ ինձ համագործակցում են պոտենցիալ գործատուների հետ և ոնց որ սենց հերթի դրած լավ ուսանողների միանգամից տեղավորում են աշխատանքի, այդ առումով վեբը հարմար է շուկա մոտ գործելու համար, բայց եթե մտա շուկա ու հանկարծ ծանր խնդրի մեջ, այսինքն դիր եղավ մեծ իմ ասած օրինակ ինչ որ տենց համակարգ, լայվ սթրիմինգը կամ ինչ որ բազմակոմպոնենտ, որովհետև թեջ պարտադիր չի չէ, որ մի հատ ինչ-որ կայք լինի, առավելևս արդեն միկրոսերվիսների դարում ենք, որտեղ պետք է շատ բաների մասին անհանգստանալ, դրանք սնել իրար, ինչ-որ տվյալների տարբեր տեսակի բազաների հետ աշխատել, և այդ ամբողջ գիտելիք չունենալով մտնել վեբ վտանգավոր է, այսինքն այսօր կարող է պարզվի, որ հանտես էս գործ գտա, բայց երկու ամիս հետո հանեն աշխատանքից, որովհետև պարզվի, որ այս մարդը մենակ էս մի խնդիր նկարմունքի, որովհետև մենակ էս մի լեզուն գիտի. Այդ առումով ես կարծում եմ, որ ճիշտը միշտ ֆունդամենտից սկսելն է, այսինքն մի հատ լեզու սովորել չի կարելի, պետք է անպայման սովորել գոնե մի քանի ֆունդամենտալ բան, հետո նոր դրանց վրա արդեն կառուցել այդ բանը, ինչ որ մասով պրակտիկ եթե ասենք, այդ լեզվի իմացությունները. Իսկ ինչ վերաբերում է ապագային, անկեղծ որ ասեմ, սենս, ուրեմն PHP ոչ մեկ ապագայում չի տեսնում, լավ ինքը դի արդեն մարի գնա, պարզապես պատմականորեն տենց ինչ-որ դիրքեր դեռևս պահպանում է, Java-ն ու .NET-ը շատ ծանր են, չափից դուրս մեծ ու ծանր, ու հետո մի տեսակ իրանք էլ են էլի պատմականորեն տենց օբյեկտ-ուրվածության է, web server-ներ, չգիտեմ ինչ-որ շատ մեծ հավելյալ գիտելիք են պահանջում, որպիսի կարողանաս համ գիտելիք, համ RAM, և պրոցեսոր են պահանջում, ունակ է serverless architecture-ներում արդեն Java-ի և .NET-ի ուղղություններ հիմնականում չկան էլ, մյուս կողմից առաջանում են նորանոր լեզուներ, այդ լեզուները այդտեղ չկան նկարում, կան շատ տարօրինակ անուններով լեզուներ, որոնք առաջացել են այս վերջի մի քանի տարում, և իրանք հենց շատ արդիական, ինչ-որ կոնկրետ ընտիրներ են լուծում, ու այդ ասենք Elixir կամ Rust կամ Rust կարող է միան քիչ լեզուներ կան, որոնք ոնց անուն դժվար է տարբերել Pokemon-ների անուններից, այդպես ընդունված մոր կա մի հատ HR-ների կողմից ստուգմանելու համար, հա, այդ լեզուները թերևս ամեն մեկը ինչ-որ կոնկրետ իր տեղում իր խնդիրն է լուծում, և եթե այդ բնակավար եք մտել, օրինակ ճիշտ կլինի այդ լեզուն, ասենք իմանալ տիրապետիկ, այսինքն ունիվերսալ լեզուներ որպես այդպեսին չկան, հա, ասենք այս 80-ական թվերը չեն, որ կամ մի հատ C++ ու եկեք իրանով ամեն ինչ անենք, սիկար մի հատ իրանով ամեն ինչ պետք է անենք, հիմա կան հարյուրավոր լեզուներ և ամեն մեկի իր տեղը ունի, ու եթե դուք, ես չգիտեմ նոդում ոնց է վիճակը, բայց եթե այսօր տեսնում եք, որ նոդը զիջում է իր դիրքերը, որովհետև օրինակ այդ իր ենթակառուցվածքային բարդությունը շատ մեծ է, այդ փիթիչներն ա պետք կարգավորել, պրոբլեմներ են առաջանում, դանդաղ է աշխատում, այսինչ այն ինչ է շատ ռեսուրսներ ա ուտում, ապա մեկ էլ հայտնվեց հաջորդ լեզուն, որ ասում ուրեմն նայեք, այդ նոդը մոռացեք, հիմա այս սենց ենք անում. Ես չեմ կարող ասել, թե որն ա լինելու հաջորդը, բայց ես օրինակ տեսնում եմ, որ գոն դեռևս չի օգտագործում իր հզորության, իր տված այդ հնարավորությունների ողջ բանով, թափով. Այսինքն օրինակ ես հանդիսանում եմ Go Lesbi քարոզիչներից մեկը Հայաստանում, ես որտեղ պատահի ասում եմ, եկեք ինչի գոյում անենք, որովհետև տեսնում եմ այդ ռեսուրսը, պոտենցիալը, հա, որը իրոք կարող է շատ մեծ բանի բերել, համ նայել հիշողությունը, համ էֆեկտիվ աշխատել, համ այս մյուսը, համ պարզությունը, հա, շատ բաներ կան, որոնք իրոք արժեքավոր են ժամանակակից ծրագրավորողի համար,
Եվ ես օրինակ կարծում եմ, որ մոտակա տարիներին գոն թափ է հավաքելու, շատ ուժեղ թափ է հավաքելու, այսինքն ինքնաբանական ինկուբացիոն շրջանը, եւ ճիշտ պետք է որ գնա դեպի այդ բան, հա, այդ վերելքը։ Ուզում եմ պատասխանեցի ձեր հարցին։ Հա, ես էլ սա արձագանքի ձևով, ես էլ տենց չեմ ֆիքսվում, թե ինչ լեզու ես պահին սովորեմ, այդ դրա մասին շատ չեմ մտածում, ավելի շատ խորանում եմ հենց ալգորիթմների վրա, փորձում եմ այդ հիմքը էլի ավելի շատ ամրապնդել, ու մեկ էլ մեր նախորդ դասընթացավարներից մեկը որ խորհուրդ տվեց կոդ կոչվող գիրքը կարդալ, հիմա հենց դա եմ քաշել ու դա եմ կարդում, բավականին հետաքրքիր առաջ է գնում, ու ինչ թվում է երևի ճիշտ ուղու վրա եմ, էլի մի տեսակ վստահություն կա, չգիտեմ ուր կհասնեմ, բայց վստահություն կա, որ ճիշտ եմ գնում, հիմքը դնեմ, հետո արդեն կերևա թե ինչ լեզու։ Ասես մի հատ հայտնի խնդիր, որ ուսանողները հիմնականում ուսանողների հետ են շփվում, որքան հասկանում եմ դուք ուսանողների կատեգորիային չեք պատկանում, հա, բայց ես նաեւ ես շատ վաղուց եմ արդեն ավարտել համալսարանը ու չեմ ուզել շարունակել, հիմա ուզում եմ շարունակել, ու ընդամենը 10 տարի առաջ այնքան քիչ էր այդ ռեսուրսները, չգիտեմ, գրախանութներ չենք կարողանում գիրք առնել 15-20 հազարեր, ու հիմա հակառակը, հիմա այնքան շատ է, պետք է հասկանալ, այ դենց այդ նպատակով, տեսեք, մենք անում ենք այս դասերը, որպեսզի սկսնակները հնարավորություն ունենան շփվելու փորձառու մասնագետների հետ, ասենք առնվազն 10 տարվա մասնագետների հետ ենք անում այստեղ առնչվում, եւ այդ մարդիկ պատմում են, թե իրանք ոնց են այսինչ արել, ինչը որ գիրքն են կարդացել, եւ այս կարգի բաներ ակնհայտ է, որ իրանք պետք է վստահեն, այսինքն իրանք հաստատ չեն խափում, ոչ մեկ չի եկել ձեզ խափելու, ու երկրորդ, իրանք ինֆորմացիան այդքան հնացած չի, որովհետեւ այդ մարդիկ այսօր էլ շարունակում են, հա, մնալ ակտուալ ծրագրավորող իրենց այդ ձեռքբերած գիտելիքներով։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով, ես ուղղակի որդորում եմ եւս մեկ անգամ, որ մեր այս դասընթացի ընթացքում ինչքան հնարավոր է գիտելիք ու բան վերցնեք, եւ հենց այդ դրանք որպես խորհուրդներ ուղղորդող բաներ, հա, վերցնեք ու դրանցով շարժվեք։ Եթե արդեն իհարկե ամեն ինչի սկզբանը չգիտեիք, այսինքն այն մարդիկ, ովքեր նոր ուզում են հասկանալ, թե ինչ ոնց են անում, այն չի։ Ես դեից սովորեմ։ Շնորհակալություն հարցի համար, մենք այստեղ JRPC-ի մասին ոչինչ չեմ կարող պատմել, ես իրա մասին ոչինչ չգիտեմ, ինձ այդ մենք ունենք ինչ-որ web API, որ մենք օգտագործել ենք միայն post և get, կարող ենք դա համարել RESTful, եթե պետք է բոլոր տարբերակներն օգտագործել PUTTIL-ից, չէ, RESTful-ը չի ասում, պետք է բոլորը ունենաք, որովհետև կարող է ձեր համակարգում ուղղակի չկա այդ գործողությունը, ասենք ջնջելու գործողություն կարող է չկա, բայց այն ինչ որ կա, պետք է բավարարի rest-ին, ասենք օրինակ ընդդեմքը ասում է, որ հարցական մի դեր է, հետո շարեք արգումենտները slash-երով այդ բանի մեջ, այս path-ի մեջ տեղավորեք, ասում են, որ եթե գործողություն է պետք անել, գործողության անունը օբյեկտի մեջ մի դրեք, օբյեկտը պետք է գոյական լինի, իսկ գործողությունը մեթոդի մեջ պետք է գրվի, եթե այս պայմանները բավարարված են, ապա ունենք restful, հիմա եթե մենք delete չունենք, ոնց մշակենք delete-ը կամ ինչ անենք։ Ահա Python lesbian mass-ին, ուրեմն Python-ը չնայած նրան, որ ընդամենը 3.6, թե որ հիմա որնա version-ը, ինքը շատ հին է, բավական հին է, այլ ես ասենք փոթվերներ 2005-6 թվականներին արդեն Python-ը երկու քանի վերսիա էր, ուղղակի ինքը դանդաղ է աճում, այդ համարները դանդաղ են աճում, բայց ինքը բավական հին է, այդ օբյեկտայինությունը իր մեջ կա, բայց մյուս կողմից կա սինտաքսիսի պարզությունը, եւ ինքը դրանով է առաջ գնում Python-ը, հա, էլի բան է, բազմա ֆունկցիոնալ լեզու, այսինքն տարբեր տեղերում կարող են կիրառել, եւ ինքը հարմար է առաջերտի նրանով, որ օրինակ այս փակագծերից, ծեվավոր փակագծերից բան պետք չի շատ դնել, ու այնքան ստորակետ էլ պետք չի դնել, հա, ու ինքը դրանով ոնց որ բան եղավ, առաջ ընկավ ահագին, որ ինքը պարզ է, եւ շատ մարդիկ, որոնք օրինակ data scientist են, հա, կամ ասենք ինչ-որ անալիտիկա ունենանելու, կամ օրինակ machine learning-ով են ուզում, ասենք մաթեմատիկա մարդը, հա, բայց operation research-ի մասնագետը ինչ որ համակարգա ուզում սարքի, ինչ որ բան ստուգի կամ տես թեթև գործեր անելու համար, հա, շատ հեշտ է Python-ը սովորել, Python-ը դա անել, եւ հենց այդ սեգմենտն ինքը վերցրել է։
ինչքան ես հասկանում եմ, ես իրականում այս Python-ի մեծ մասնագետ չեմ, բայց ինչքան ես կողքից տեսնում եմ, ինքը այս սեգմենտն է վերցրել, ունակ Python-ը web backend, ասենք, այս հիմնականում չի գրվում։ Հա, իհարկե կարող են գրել, հա, բայց ինքը ոնց որ այնքան էլ մեծ բան չի զբաղացնում սեգմենտ։ Բայց ինքը օրինակ հարմար է, այտենց հեշտ ոնց որ ծրագրավորում մուտք անելու համար։ Բայց մյուս կողմից խորհուրդ չեմ տա, որ դա լինի առաջին եւ միակ լեզուն, որովհետեւ իր սինտեքսիսը լրիվ տարբերվում աշխարհի մնացած բոլոր լեզուներից։ Python-ին սովոր մարդուն հետո դե գնա ու բացատրի, որ ստե գիտես, անցած կես տարակետ է պետք դնել, որովհետեւ հիմա մենք Java ենք սովորում։ Շատ լավ, հարց ունենք Բաղո Նազարյան։ Այն, ես մի հարց տամ, էլի։ Այս JSON կոմունիկացիայի մասին, որ խոսեցիք, այդ request-ի մեջ response-ի դեպքում նշեցիք, որ JSON file-ը ձեզ ուղարկի։ Մենակ JSON file կարենք ուղարկի, թե ուրիշ տարբերակ էլ կա այդ հարցման պատասխանը։ Հա, նախ ես file չեմ ասել, JSON-ը ֆորմատավորված տվյալներ է, դա file չի, հա։ Չէ, միակը չի JSON-ը, օրինակ մի ժամանակ ինքը չկար, բայց դրա փոխարեն XML-ներ օգտագործվում, այսինքն այս swap-ը, որի մասին ասացի, որ հիմա էլ չի օգտագործվում, հենց XML-ի վրա է հիմնված։ Եվ ուրիշ հազարումի ձևեր էլ կան, օրինակ կա բինար սերիալիզացիա, կա բինար ֆորմատինգ, հա, երբ որ դուք օբյեկտը վերցնում եք, բինար կոդավորվում է, ու ինքը ոչ JSON-ն է, ոչ էլ XML-ը, հա։ Գնում այն կողմում, դե սերիալայս կարա լինի, ասենք մի լեզվից ուրիշ լեզվի օբյեկտ դառնա։ Այստեղ եղանակները շատ են, ես JSON-ը նշեցի որպես դոմինանտ, ինքը պարզապես ամենապարզն է, հա, մի կողմից ամենապարզն է, մյուս կողմից էլ, քանի որ ինքը հենց JavaScript-ի այդ native լեզուն է, ինքը ոնց որ հեշտացնում է հենց JavaScript-ով գրված UI-ի հետ աշխատանքը, այսինքն դրա համար հավելյալ գրադարաններ պետք չի JSON-ով օբյեկտը սերիալայզ անելու համար JavaScript-ում։ Այդ բաները ուզում ինքը բավական կոմպակտ է, այսինքն էքստրա բաներ մի քանի հատ փակագծի ամենաավել։ Օրինակ XML-ում դենս չի, լիքը բարեր ապետ գրել, հա, այսինքն swap-ը բանը բացում ես, ես ինչ չայլ, ես լիքը բարեր են գրված, մեջը տվյալն էս փոքր տեղ ազբաղացնում, իսկ JSON-ով նայում ես, միանգամից տվյալն էս տեսնում այդ առումով, ինքը շատ ավելի հարմար է ու փոքր է, կոմպակտ է, բայց իհարկե բինար կոդավորում էլ կա, որը էլ ավելի կոմպակտ է, որոշ դեպքերում դա են օգտագործում մեծ տվյալների համար, կամ կարելի է compressor-ը JSON օգտագործել, որը միգուցե էլի բավականին բանն է ադապտացնա։ Հասկացա, շնորհակալություն։ Մեկ էլ այս նկարի մեջ սերֆոնի դերին գլանը ինչ-որ տվյալների database-ն է, որքի դա մասին քան որ չի խոսած կոնտեքստում։ Հա, հասկացա։ Դանսում կարաչ։ Լավ, շնորհակալ։ Ֆրեմ, Android development-ի համար որ լեզուն խորհուրդ կտակ սովորել հայտնի է Java հիմնականում, բայց Kotlin-ը հայտնի է դառնում։ Ես ընդհանրապես բավական հեռու եմ, բայց ոնց հասկանում եմ, Google-ը օֆիցիալ switch-ը եղել Kotlin-ին, այսինքն հա իհարկե Java-ը ավելի կարող է գրել, բայց ոնց որ թե ապագան Kotlin-ին է, ես որ ինքի Java-ի competent մարդկանցից հարցրեք, որպեսի կոնկրետ իմանակ։ Հարցս կապված է IPv6-ի հետ, եթե հանգույցին դրված IPv6-ը հասցե, արդյոք սա լուծումը դրսում Երևանի համար port forwarding static IP-ներ սահմանելու հարցը։ Իրականում IPv6-ով ցանկացած հանգույցի հասցեն, դրսում կարա Երևան, այսինքն այդտեղ կրկնվելու խնդիր չկա, IPv4-ում խնդիր կար, հա, որ local հասցեն կրկնվում է աշխարհի շատ տարբեր տեղերում, նույն հասցեով հանգույցներ կան։ IPv6-ի դեպքում հա, port forwarding-ի կարիք եւ այն դեպի հարցեր չեն լինում, բայց դրսում Երևանի համար այդքանը քիչ է։ Այսինքն դուք օրինակ այ ձեր տան բանով ինտերնետով եթե հանգույց ունեք, ապա իր հասցեն ամեն անգամ փոխվելու է։ Շատ հավանական է, այսինքն դուք չեք ստատիկ չի, հա, ինքը հենց այդա դինամիկ է վերագրվելու։ Ամեն անգամ կապնելուց DHCP-ին նոր հասցե կարող է ստանալ, ինչը խնդիրներ կբերի։ Ստատիկ հասցե ունենալու համար պետք է ստատիկ հասցե առնել, ասենք provider-ները վաճառում են այդ հասցեները, եթե դուք ուզում եք կոնկրետ հասցեն ձեր լինի, դուք դրա համար պետք է վճարեք, թե չէ ձեզ պատահական ծվեր են տալու։ Շատ լավ, այլ հարցեր։
Բարի երեկոմ, ես կուզեի իմանալ արդյոք հնարավոր է մոտ ապագայում, որ դուք ինքներդ կազմակերպեք գո լեզվի դասընթացներ։ Այս պահին մեր դպրոցում ռեստրուկտուրիզացիայի գործընթաց ենք սկսում, որի արդյունքում կառաջանան շատ հետաքրքիր գործումներ, առաջարկներ, կարծում եմ գոլեզում դրա մեջ ներառված կլինի, որովհետև ոնց հասկանում եմ, պետք է անել, անհրաժեշտությունը կա։ Հիզոս մի հարսնախոր տարի Google-ը Flutter լեզուը ստացել, որ Android iOS-ի համար է, տեղյակ չեմ ճիշտ ասած, ես մոբայլ ծրագրավորման ընդհանրապես չեմ զբաղվել, շատ քիչ մագերեսային ինֆորմացիա։ Ես կարելի ուսումնասիրել Flutter պյասում։ Ուրիշ հարցեր։ Այստեղ աղջիկներից մեկը կարծիք հայտնեց ինչ-որ գրքի վերաբերյալ, հա, կխնդրեի, եթե հնարավոր է չաթում գրել ինչ գրքի մասին էր խոսքը, կոդ, ինչ-որ այդպես էր սկսվում անվանում։ Հա, բնականին է, հենց այդքան նա, կոդ, այսը լինքը կովարկեմ։ Եթե կուզեք, ես հիմա հենց այս չաթում կարող եմ PDF ֆայլ ուղարկել, եթե թույլ հնարավորություն տա։ PDF ֆայլ կարող չլինի, բայց գոնե հղում որ ուղարկի։ Դժվար, բայց հա, այստեղ ֆայլեր են ուղարկել, ուղարկի։ Իսկ հեղինակը ով է։ Հենց հիմա ասեմ, ոնց է կոչվում գիրքը։ Եթե չեմ սխալվում, Charles Petzold։ Ուրեմն Charles Petzold, տայնի եզիկ ինֆորմատիկի կոդ, տայնի եզիկ ինֆորմատիկի կոդ, տայնի եզիկ ինֆորմատիկի կոդ, ինֆորմատիկի կոդ, լավ, շատ մերսի։ Հա, մի բան ասեմ, այդ գիրքը Facebook-ի չաթում կա, online PDF տարբերակով։ That's love. Գնացինք առաջ։ Ինչ մտքեր կան ուրիշ ծրագրավորման հետ կապված, կիսվեք։ Եթե կարելի է, ես մի բան ասեմ, հա՞։ Ձեր թույլտվությամբ կարող եմ ես այս մեր դասերի հղումները տարածել կամ ուսումնական հաստատություններում այդպես ցուցադրել կամ ուղարկել, որ ուրիշներն էլ նայեն։ Նկատի ունեք տեսանյութերը։ Հա։ Հա, իրանք բաց են։ Զապիչները, որ դրված են, հա, Facebook-յան էջում, որ դրված են։ Facebook-ին էլ բաց, YouTube-ում էլ կան, channel-ում բոլորը կան։ Լացին կարող կամ դիստալացել։ Բարի, շնորհակալություն։ Այդեն։ Կներեք, ես քուքիների աշխատելու մեխանիզմը դες լավ չեմ հասկանում, որ քնդրեի կբացատրեիք։ Այնօքե։ Ուննայ քուքիները հիդերների միջոցով են գալիս գնում, այսինքն որպես կոմունիկացիայի բան մեխանիզմ օգտագործում են հիդերները։ Սերվերը հիդերը ուղարկում, այսինքն response image header-ը լինում, այնը set cookie, իսկ value-ը գրված է լինում ինչ-որ այդ cookie-ի պարունակությունը ու մինչև երբ ինքը valid, հա, այս կարգի ինչ-որ տվյալներ։ Երբ browser-ը տեսնում է, որ set cookie-ը ա եկել, կախված նրանից դուք թույլ տվել եք թե ոչ cookie-ների հետ ընդհանրապես, հա, ուրեմն դուք կարող browser-ը setting-երից անջատեք cookie-ները, բայց եթե չեք անջատել, ուսումնական միացած է լինում։ Այդ դեպքում ինքը մի հատ ֆայլ է ստեղծում, մեջը գրում է այդ ամեն ինչ, որ եկել է, ու վրան նշում է, թե որ սերվերից է եկել։ Լավ, սերվերի անունն է նշում։ Հետո ամեն անգամ հարցում ուղարկելուց, ընդհանրապես բոլոր սերվերներին կամայական հարցում ուղարկելուց, բրաուզերը դիտի այդ ֆայլերի մեջ նայում է, եւ եթե սերվերի համար cookie ուներ նախկին անգամներից, հա, եւ դեռ valid է, այսինքն ժամկետը չի անցել, ապա այդ cookie-ի պարունակությունը էլի header-ի միջոցով, header-ում գրում է cookies, ու այդ cookie-ի պարունակությունը մեջը գրում է ուղարկում սերվերին։ Հիմա սերվերի կողմում պարզ է, որ web server-ի համար, այսինքն օրինակ Apache-ի համար այդ cookie-ները կարող է ոչ մի բան չեն նշանակում, բայց եթե հետևում, ասենք PHP-ի կոդ կա,
Facebook-ին կկարդա ու կհասկանա, որ ահա այս session ID-ը մեջը պարունակում, ուրեմն ես այս session-ը պիտի ունենամ, գնում այս session-ը գտնում ա, բացում ա, նայում ա մեջ ինչեր կան, իմանում ա դուք ով եք, հա, եւ մնացած ամեն ինչը։ Օրինակ դրա համար օգտագործում են։ Հետո երբ որ ինքը այդ իրագործանում ա, հիմա ձեզ response պիտի ուղարկի, նորից մեջը դնում ա set cookie-ը ու նորից այդ cookie-ին հետ ա ուղարկում, արդեն երկարացրած ժամկետով, ասենք session cookie-ները միշտ 15 րոպե բան ունենում, default-ով։ Եվ ամեն անգամ իրանք թարմանում են, նոր 15 րոպեանոց բանը validity period է գալիս։ Բայց այստեղ կարևորն էն է, որ բանի JavaScript-ի տեսակետից cookie-ները պարտադիր չի, որ դուք մտահոգվեք իրանց մասին, իրանք իրան աշխատում են, browser-ը դա անում է։ Շնորհակալություն։ Հա, IoT-ի մասին դաս լինելու է։ Այս պահին մենք ունենք եւս ահագին տոպոնտասի կարգի արդեն պլանավորված դասընթացներ, դասախոսություններ, ընթացքում տեսնեմ, որը որ ազատ կլինի, տեղադրեմ նաեւ IoT-ի մասին դասը։ Ուրիշ հարցեր, մտքեր։ Մի հարց կարելի՞ է։ Այո։ Ճիշտ ասած, ինձ հետաքրքիր է C++ ծրագրման լեզվի մասին եմ ուզում հարց տամ, ու ավելի շատ հարցս նրան ուղված, թե ինչ արժի սովորել, որ C++-ով աշխատանքի անցնել։ Ես C++ սովորում եմ, օպերել գիտեմ, ու data structures նայում եմ, բայց կոնկրետ աշխատանքի անցնելու համար կոնկրետ ինչ, չգիտեմ, ինչ տեխնիկաներ, ինչ տեխնոլոգիաներ պետք է սովորեմ, որ կարողանամ ինչ որ մի ընկերությանը առաջարկելու բան։ Այո, ուրեմն ընդհանուր զարգացվածության համար ճիշտ կլինի օպերացիոն համակարգերի ուրսի հետ ծանոթանալ։ Մասնավորապես այդ կոնտեքստում զուգահեռ ցանցային ծրագրավորում էս այդպիսին, այսինքն բացի լեզվի դրամատիզ հնարավորություններից, դե ոմբեր բորոշտացրագրում, STL գրադարան, այդ տիպի բաներ ակնհայտ է, որ պետք է իմանալ։ Ճիշտ կլինի նաև այդ զուգահեռ ծրագրավորում ու ցանցային ծրագրավորում, որովհետև մեր օրերում արդեն մի տեսակ չեն լինում էլի մի կոմպոնենտից բաղկացած ու sense մի հատ ինչ որ կամ հակառակը embedded ծրագրավորում, դա էլ հակառակ ծառայությունն է, երբ մի հատ բան ունեք շատ իս համանապակ ռեսուրսներով, ասենք բան, հա, օրինակ փոքր համակարգիչ, ասենք Raspberry Pi-ից մեկը, ու իր վրա պետք է ամեն ինչ իրականացնել, բայց միևնույնն է, էլի կարող է պետք լինի, այսինքն կարող է չհաստատ պետք մի հատ կոնեցանցային ծրագրավորման հետ ծանոթ լինեք, ինչ-որ էֆեկտիվ ալգորիթմերի հետ է պետք ծանոթ լինել, այսինքն հասկանալ, որտեղ ինչ data structure-ները ալգորիթմները պետք օգտագործել։ Իրական կախված այնից, թե ինչ ընկերություն է պլանավորում գնալ, ասենք IoT-ին էլի C++-ով արվում ու հենց այդի ասած embedded ծրագրավորում կամ նույնիսկ ավելի խորը driver development, բայց արդեն C-ով ինչու ոչ, կարելի է դեղել մտնել, շերտելու բաներ լուծումները շատ են, բայց ասենք web-ը հաստատ այդտեղ ոչ մի բան չունի անելու, հա, C++-ի կարելի է sense մի քանի բան web-ը mobile ծրագրավորումը ու sense էլի շատ մի քանի կետեր ուղղակի կիրառել չեն, բայց կան մի քանի կետեր, որոնցով C++-ը դեռ շարունակում է այդ դոմինանտ դերը պահպանել։ Մասնավորապես դա IoT-ն է, այդ սարքերի հետ ցածր մակարդակի կոմունիկացիա հետ կապված ցանկացած խնդիր, դա չեմ կարող կոնկրետ ասել ինչ։ Բարձր էֆեկտիվության զուգահեռ համակարգեր, օպերացիոն համակարգի ցանցեր, զուգահեռ ծրագրավորում առնվազն պետք է իմանալ։ Լավ, մերսի։ Բայց ծրագրավորող բանախոսներ, ծոսած չեմ կարող ասել, նույնիսկ չգիտեմ մեր դիվերի մեջ կլինեն, թե այսպես պահին գրանցվածներից ովքեր են հենց։ Նայեք, իրականում այդ փաստը, որ ինչ-որ մարդ հանդիսանում է միայն մոբայլ ծրագրավորող, արդեն կարող է կոպիտ են չի, բայց այնքան էլ լավ չի, այսինքն
լավ կլինի, որ մարդինի ծրագրավորող, որը մոբայլ միջոցով պլատֆորմայի վրա էլ է աշխատում։ Այսինքն, եթե sense խիստ նայեմ այս հարցին, ապա պատասխանը ոչ է, այսինքն ես չեմ կարծում, որ մոբայլ ծրագրավորողը կկարողանա այնքան բան ասել, որ ինքը ձեզ ասելու բան ունենա, բայց այն մարդը, որը նաև աշխատում է, հա, ասենք բոլոր հնարավոր մոբայլ պլատֆորմաների վրա եւ եւս մի 4 տեղել, հնարավոր է, որ ձեզ ասելու բան ունենա, հնարավոր է, որ մեր բանախոսների մեջ լինեն այդպիսի մարդիկ, ես ասած բոլորի տեխնիկական բեքգրաունդին ծանոթ չեմ։ Լավ։ Ինչեն ուրիշ հարցեր մտքեր։ Ողջույն բոլորին։ Ես այսօրվա թեման, որը ինքեր Մարտիրոսյանը խոսած դրա վերաբերյալ, ինձ բախտավիճակվել, իրոք բախտավիճակվել, երկու ամիս առաջ մասնակցեցի հենց մեր դպրոցում ցանցային ուղեկ ծրագրավորման հիմունքներին, ու այն ինչ որ այսօր խոսացինք, այդ ամեն ինչի շատ ավելի հիմնային ծանոթանալ, ու այդ ամբողջ ընթացքում, երբ որ վերլուծել եմ ու այսօր էլ այս թեման պետքա խոսայինք, մտածում էի, որ էլի եմ ուզում լսեմ, որովհետև անընդհատ ինչ որ ուրիշ տեսանկյունից ու ուրիշ ձև կարող ես այդ ամեն ինչը պատկերացնել, ու մի հատ իմ համար սենց մի հատ պատկերացում եմ գծել, ենթադրենք այս թեման այսօրվա մի հատ ֆիզիկական մարմիներ, որը կազմված է նյութից, մոլեկուլ, ատոմ, դեղ, նեյտրոն, պրոտոն, էլեկտրոն, այսօր մենք խոսացինք ինչ նյութից է ինքը բաղկացած, բայց հենց դասընթացի ժամանակ մենք անցանք մինչև մոլեկուլ, բայց ատոմին չանցանք, որտեղ շատ խորքային բաներ կան, որտեղ նոր խոսում էինք, որ web-ը հեշտ է, բայց ինձ թվում է ինքը շատ խորն է, ու ինչքան շատ իրան իմանաս խորը, այնքան ինձ թվում է հետագայում աշխատելուց ավելի սիրով կանես։ Ինձ տենց է թվում։ Ամենայն դեպս ես կար ժամանակահատվածում հետ եմ պատկերացրել, որ ինչքան խորն իմանում ես, ավելի պատկերացումներ շատ են ու ավելի սիրով ես անում։ Ու նոր քուքիների հետ կապված, որ հարցը ծագեց, մեր հենց YouTube-ում նոր պարոն Մարտիրոսյանն էլ ասաց, որ կարող եք նայել քուքիների մասին, շատ ժամ ու կես էլ չէ, տեփում կարծեմ շատ լավ բան կա այդ իմ կարծիքով։ Ես այսօր հնչեցրած բոլոր թեմաների մասին առողջական դասընթացում եմ։ Հա, բայց քուքիների վերաբերել հենց մի դաս նվիրել էինք։ Ու ինչքան խորանում ես, այնքան ավելի շատ է, իսկ ինչքան շատ իմանաս, այնքան սիրով կանես, ինչքան շատ պատկերացնես։ Այդ այսպես որպես եզրափակիչ խոսք կարծիք ընդհանուր այդ թեմայի վերաբերյալ։ Շնորհակալություն կարծիքի համար։ Ուրեմն իմ մոտեցումը անձամբ այսպեսին է, որ ցանկացած ծրագրավորող պետք է հնարավորինս շատ այդ խորանա տեխնոլոգիաների մեջ, մինչև hardware-ի մակարդակին հասնել, լավ, մինչև կանցենս կգտնենք, տեսնենք, որ հա, այստեղ ցանկով արդեն դա hardware-ը, չնայած իրականում hardware-ի մեջ էլ կա software-ը, այսինքն կարող է firmware լինի, կարող է ինչ-որ միկրո ծրագրավորում լինի, բայց գոնե պետքակալ հասնել, հասկանալ, հա, այսինքն ներքև վերջ, արդեն hardware-ն է։ Եվ ցանկացած հարցում կարելի է այդքան խորանալ, ցանցերում էլ կարելի է, զուգահեռ ծրագրավորման մեջ էլ կարելի է, web-ում էլ կարելի է, դե web-ում ցանցերն են, այնտեղ ներքևում հասկանալի է, ու ասենք C++-ով ծրագրավորելուց էլ պետք է խորանալ, եւ երբ որ այդ խորության, օրինակ օպերացիոն համակարգի պարունակությանը ճանոթանում եք, հասկանում եք, թե ինքը ոնց է սարքած, ոնց է աշխատում, ապա ծրագրավորելիս արդեն դուք կամ գիտակցորեն, կամ եթե գիտակցորեն, այդ ինֆորմացիան օգտագործում եք, որ այ այստեղ ոչինչ բան արեցի, հիմա այնտեղ sense-ը բանը բավ ներսում։ Ու եթե ես այս sense-ը անեմ, սխալ կլինի։ Լավ, այդ երբ որ համակարգը ձեր համար save-ը արտողա, դուք սխալներ անելու հավանականությունը ձեր մոտ շատ ավելի շատանում է, քան երբ որ դուք գիտեք ինքը ոնց է սարքած, եւ երբ գիտես համակարգը ոնց է սարքած, հնարավոր է իրենց ավելի էֆեկտիվ կարողանաս օգտվել, այսինքն ավելի շատ օգես, այսինքն կոպիտ ասած, քան եթե դու իրան ուղղակի ինձ ասում ես, թե ինչպես ես web-ը կա, ես իմ համար JavaScript եմ գրում, իմ համար ինչ տարբերություն հա այնտեղ սոկետը ինչ է, ասենք իմ համար։ Հետաքրքիր չի։ Ես մենակ Ajax request-ն եմ ուղարկում, իմ համար սոկետը ընդհանրապես կարևոր չի։ Շատ լավ։ Պարոն Մարտիրոսյան, մի հատ է հարցերի։ Ճիշտ ասած, ինձ ավելի շատ ձեր կարծիքն է հետաքրքիր, որպես առանձին գործնայող մարդ, նույն փորձ ունեցող։
Ճիշտ ասած, ինձ հետաքրքիր է սինոպսիսի վերաբերյալ ինչ կարծիք ունեք որպես ծրագրավորող, արժի այնտեղ մտնել, որովհետև շատ բաներ եմ լսել, որ ասում են, թե մեխանիկորեն ինչ-որ գործ ենք անում ու ինչ-որ թեթևակի բան ենք սովորում ու ժամանակի ընթացքում հմտությունները կորում են։ Տենց բան կա, թե չկա, չգիտեմ, կարող է որ ասեմ, այդ կողքից նայողը շատ լավ էր ընթանում, ես շատ կողքից նայողը, ես ընդհանրապես այնտեղ չեմ աշխատել ու շատ քիչ բան գիտեմ սինոպսիսի այդ հարցերում էլի մասին։ Լավ կլինի գոնե մարդու հարցնեք, ով այնտեղ աշխատել է կամ հիմա է աշխատում, ես յոք չեմ կարող ասել։ Գիտեմ, որ մեծ ընկերությունը կան շատ քանակով թիմեր, որը կարա որոշակի կառավարման հետ կապված դժվարությունների բերի, բայց որ ձեր ասածի պես ինչ-որ այդ ընթացքում ինչ-որ տես բաներնում, այդ ռոմանդականին չեմ կարող իրոք ասել, բակում դեռ աշխատող մարդ ցածնեք։ Հա, հասկանալ եմ։ Կներեք մի փոքր առաջ կարծիք հայտնվես, որ քուքիների մասին ու այլ նյութերի մասին ինչ-որ նյութեր արդեն կան, իսկ այդ նյութերը որտեղ կարելի է գտնել։ YouTube-ում Alan Turing School է կոչվում։ Նորից ասեք, չլսեցի, կներեք։ Alan Turing School, Alan Turing-ի դպրոց YouTube-ում կա չենելը, որտեղ ամեն ինչ կա։ Լավ, եղա։ Շատ լավ, այլ հարցեր ունենք։ Ուրեմն մի փոքր ինֆորմացիա մեր հաջորդ սպասվող հանդիպման մասին, երկու շաբթի օրը կհանդիպենք Rafa Solutions ընկերության հիմնադիր և տնօրեն Ռաֆայել Ղասաբյանի հետ, ուրեմն թեման է վաճառք և մարքեթինգ, այդ են տեղերից է, որ ծրագրավորողների թուր տեղերից է, ասենք, ուրեմն կքննարկենք ապրանքների ծառայությունների մարքեթինգի վաճառքի լավագույն մեթոդների մասին հարցեր, ինչպես նաև ինչպես անել, որ մինիմալ ժամանակ ու ռեսուրս ծախսելով կարողանան ընդլայնել։ Թեման ծրագրավորման տեսակետից, եթե նայենք, թվավոր կապ չունի ծրագրավորման հետ, բայց եթե հիշում եք, մենք ծրագրավորումը անում ենք ոչ թե զուտ նրա համար, որ այդ մեր հոբին է ու հաճելի է, այլ նրա համար, որ ստեղծենք պրոդուկտներ, որոնք պետք է դուրս գան շուկա, վաճառվեն, նույնիսկ եթե պատվիրատուն արդեն կա, ամեն դեպքում մենք պետք է հասկանանք, թե այդ ամեն ինչը ոնց է տեղում են, ոնց է հայտնվում այդ պատվիրատուն, ոնց է գնում հասնում իրան այդ ապրանքը, և էլի շատ ու շատ հարցեր կան, հայ ես դառնանում եմ software development, ոչ թե development, այլ delivery industry, այսինքն մենք պետք է այդ ամբողջ շղթան հասկանանք, իսկ այդ շղթայի ամենակարևոր օղակներից մեկն է վաճառքի այդ պահերը, ինչպես ապրանքը դարձնել տեսանելի և ճիշտ կարողանալ ներկայացնել ու բացատրել, թե ինչի համար մեր Հայաստանի իրականության մեջ մարքեթինգի պահը ծրագրավորողների մոտ ամենաթույլ կետերից է, և խորհուրդ կտամ անպայման ներկա լինել, լսել մեզ ինչ այդ մասին կպատմեմ։ Շատ լավ, եթե այլ հարցեր չունենք, ապա ես այսքանով ավարտում եմ։ Շնորհակալություն մասնակիցներին։